Մոնթել Մարտունի եկավ 1992 թվականի փետրվար ամսին, երբ պատերազմն արդեն վաղուց բացահայտ բնույթ էր կրում։ Ողջ սահմանամերջ շրջաններում վիճակն այնպիսին էր, որ Հայաստանի ուտեղի բնակչությունից ձևավորված կամավորական ջոկատները հնարավորինս կարողանում էին միայն պաշտպանվել։ Ողջ շրջաններում ու գյուղերում բոլորը մեծից փոքր սահմանապահ էին դարձել։ Դեռևս կենտրոնացված հրամանատարությունը չէր գործում, և ամեն գյուղի ջոկատ պաշտպանում էր իր դիրքերը։ Նույնիսկ իրականացնում էին որոշակի հակահարձակումներ, չունենալով ոչ համապատասխան զինամթերք, ոչ էլ զինտեխնիկա։ Դեռևս սկզբնական շրջանն էր, ընդամենը մենք այդ ուղությունները գնում ենք, այդ ուղությունների բարձունքների պահպանություն էինք իրականացնում, որպեսզի ճշնամի չարձակվի այդ դիրքերը վերցնի։ 1-2 տեխնիկա էր այդ շրջանում, մեզ կրակում էին, ճնշում էին շատ հաճախ իրենց մեծ դրամաչափի զենքով։ Մեզ էլ տեխնիկա չունենք, տանկեր չունենք, ասենք այդ պահին բարձրացնելու այդ դիրքերը։ Պոզիցիան նաշի, ի կոնկրետնա պոզիցիա ադրբեջանցով։ Ինքնապաշտպանական ուժերն արդեն սկսել էին հայկական բնակավայրերին մոտ գտնվող ադրբեջանական գրակակետերի վնասազերծումը։ Մոնթային Մարտունի հասնելուն պես առաջարկվեց ադրբեջանաբնակ Խարադաղլուի վարանդայի ազատագրման գրոհի պլան մշակել։ Հերադիտակն ու ինքնաձիգը վերցրած նա սկսեց հետախուզությունից։ Ստեփանակերտից դեպի Մարտունի միակ ասֆալտապատ ճանապարհին գտնվող այս գյուղը ադրբեջանական ՕՄՈՆ-ի հենակետ էր դեռ հակամարտության սկզբնական փուլում, որտեղից առևանգել էին հրկիզել և այլ վնասներ պատճառել հայ ընտանիքներին։ Առհասարակ Մարտունին ամենախոցելի շրջաններից մեկն էր, քանի որ ակցանի նման մխրճված էր ադրբեջանաբնակ Աղդամի և Ֆիզուլուն հարող տարածքների մեջ, որոնք էլ խոշոր կրակակետերի էին վերածվել։ Հետախուզական որոշակի գործողություններից հետո Մոնթեն իր հայրենասիրական ջոկատի հետ տեղակայվում է Մեհտիշենում։ Մարտունուց հեռու գտնվող այս գյուղը հարմար էր լրացուցիչ հետախուզություն իրականացնելու, քանի որ առջևում նաև Խոջալուի ազատագրումներ։ Այդ ընթացքում Ղարադաղլուում որոշակի անավարտ գործողություններ էին կատարել այլ ջոկատներ։
Մոնթայն հասցնում է ավարտին այդ ռազմագործողությունը։ Հակառակորդը թողնում է 10 սպանվածներ ու 4 տասնյակից էլ ավել գերիներ։ Ղարադաղլուն ազատագրված էր, Ղարադաղլուից 48 մարդ գերի վերցրած։ Ինձ հանձնարարեցին, դե որ ադրբեջաներեն լավ գիտես, այդ գերիների փոխանակով հարցով զբաղվիր, Մոնթեն ասաց, ավոն։ Եվ ես սկսեցի այդ հարցով զբաղվելը, Ղարադաղլուից 97 հոգի չկա, իրենք իմանում են, թե այդ 97 հոգին կենդանի վիճակում են, բայց Մարտի դաշտում զոհվել են, այդ գյուղում 48 հոգի կենդանի կար, այդ 48 հոգին ես անձամ տեսել եմ Արաբոյի ջոկատի տղերքը, որ բարձել եմ մեքենան բերել Ստեփանակերտ։ Մենք գերիներին նայում ենք, խղճով ենք նայում։ Ավոն ասում էր ժամանակին, եթե գերի վերցրել են, ով ուզում է լինի, նա իրեն բաժինի վերցրված է, մի տանջեք իրեն։ Ինք չէր թողնում, որ գերուն ծեծենք, գերուն տանջենք։ Փետրվարի 22-ին ազատագրվում է նաև Մարտունի ճարտար գյուղի մոտ գտնվող Վերին Վեսալու ադրբեջանաբնակ գյուղը, որտեղից մեծ վնասներ էին պատճառում ոչ միայն ճարտարին, այլ նաև Մարտունի շրջկենտրոնին ու հարակից գյուղերին։ Մոնթեն, ուրեմն փետրվարի հենց 2-րդ տասնորյակում էր ինքը արդեն, որ եկա Մարտունի, ջոկատների կազմում էին, դեռևս ասիկ պաշտպանությունը ամբողջ Մարտունու շրջանում կազմակերպում էր ջոկատների կազմում, ճարտարի 2 ջոկատը, գիշու ջոկատը և Մարտունու ջոկատը, համատեղ գործողությունները իրար հետ փոխգործակցությունը կազմակերպեց և Վերին Վեսալու կոչվող կրակակետերը չզուգացվեց։ Եվ հանդիպեցինք Մոնթեին, առաջի անգամ էլ Մոնթեին էլ տեղ հանդիպեցինք։ Պաստորյան, մենք զբաղացրինք արդեն նոր բնագծեր, այդ նոր բնագծերում անհրաժեշտ է, որպեսզի նոր պաշտպանություն կազմակերպեինք։ Դիրքերը պահպանելու խնդիրներով զբաղված կամավորները նույնիսկ չգիտեին էլ, որ իրենք նոր շտաբի պետուն են։ Իսկ 2 թվականի փետրվարի 22-ին հիշում եմ, մի հատ բարտավոյ ուազ մեքենայով մի քանի հոգի գալիս են, մեկը իզ մոտիկանում է, ծանոթանում եմ, ասում ես Ավոն եմ, կապվում եմ Մոսիի հետ, Մոսին Վեսալի գյուղից մի քիչ վեր է, այդ BMP մեկով ընդ կանաց են, ասում եմ Մոսի բա Ավոն աստեղ ուզում է հետ ծանոթանա։ Անտեղ առաջին անգամ ծանոթացա Մոնթեի հետ և շատ հետաքրքիր ծանոթություն էր, երբ արդեն գյուղը ազատագրեցինք և ես ետ վերադառնում գյուղ որոշակի խնդիրներ դնելու համար, ուազով գալիս է, ես հետևակի մարտական մեքենայի վրա էի, դեռևս խորհրդային բանակի սպա էի, ինքը խոսում է արևմտահայերեն, չէի հասկանում, վարորդին հարցնում եմ, ինչ ա ուզում, ասում է ուզում է, որ դու մնաս գիշերը ստեղ, չթողես գնաս, որտեղ խնդիրի կատարել ենք, հաջորդ օրը պարզա, որ հակառակորդը փորձելու է նորից հետ վերցնի, ասի ես մնալու եմ, և շատ ուրախ է այդ պահի համար, այդ գիշեր մենք մնացինք միասին ամենից մոտիկ թուրքի այդ ճանապարհի վրա դիրքում։ Դիրքերի մասին էի խոսում, ոնց դիրքավորվենք, ինչքան մարդ թողենք գյուղը այդ պաշտպանության համար, որ հարձակման թուրքերը հակարձակման չանցնեն։ Պաշտպանության կազմակերպման գործը մեր մոտ տենց, որ ասենք պրոֆեսիոնալներ կային, չկային։ Արդեն 92 թվականի գարն անվերջին և ամառվա սկզբին մարտերը ավելի թեժ բնույթ ընդունեցին, նամանավանդ այդ ուղղությամբ, ճարտարի մաշկալաշենի ուղղությամբ, Մարտունու ուղղությամբ, ընդհանրապես այդ արևելյան ճակատի ուղղությամբ, Ֆյուզուլի ուղղությունից անընդհատ հարձակումներ էին իրականացնում հակառակորդը, այդ հարձակումները հետերմղում մեր եղած ուժերը լրիվությամբ համախմբելը։ Բազմից անգամ, օրինակ, ճարտարի ուղղություններով հակառակորդը հարձակվել է, հաջողությունների հասել, գնացել ենք, ուրեմն նորից դիրքերի հետ ենք վերցրել։ Գարն վերջում երևի ամառն սկզբին մարտական հերթապահություն ենք կրում Օրիանդախ սարում, եկավ Մովսես Հակոբյանը և Մոնթե Մելքոմյանը, եկան, որ հակառակորդը հաստատեց կողմի վրա է հարձակվելու, կես ժամից մի ժամ չտեղած հակառակորդը հարձակվեց, քանի որ միջև դռիվը սկսել է, իրենք մեզ սովորություն էին, ինչ անենք, ոնց անենք, Մոնթեն թռավ խրամատից առաջ, չոքեց, սկսեց մեն հատկրակով կրակել։ Այն դեպքում, որ մենք մի անգամ սեղմում ենք ու սաղ համշտատով թափում, որիս մեկը ես կողմից կրակի, մեկը ես ինչով կրակի, ու դա դարավ մեզ համար մեծ փորձ։ Եթե իհարկե չլիներ իրենց ցույց տված ձևը, փորձը, չբերեին իրենց հետ համապատասխան կրակոցները,
Այդ օրը դժվար թե զնեինք մենք այդ հակառակորդից։ Մոթեն և առհասարակ ռազմական գործին տրիակը մյուս հրամանատարներն Արցախում շատ վաղուց գիտակցում էին, որ այս վիդայական բնույթի գործողություններով այլևս հնարավոր չէ բացահայտ պատերազմի մեջ մտած պայքարը ծավալել։ Այսօր մեր պայքարը հասած է նոր հանգրվանի, որ այլևս վիդայական գրիվ չի բավեր, այլ ուղղակի փանակ պետք է կազմվի, և այս հողերը պահելու համար այդ քանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունենք։ Ուրեմն Հայաստանի դիմացը ադիգա հիմնական խնդիրն է հիմա, ուժեղ քանակի ստեղծումը։ 1992 թվականի մարտի 15-ին դա այն ժամանակահատվածն էր, երբ Ադրբեջանն Առյուծի բաժին խորհրդային զենք զինամթերքն իր ձեռքը գցեց, մասնավորապես Աղդամի ու Գանձակի պահեսներից։ Խորհրդային ժառանգությունից մեզ բաժին հասավ շատ չնչին տոկոս, այդ ժառանգությունից մարտուն ուներ հասել այս հետևակի մարտական մեքենան։ Կանցնի մի քանի ամիս և Մարտունու հրամանատարներն ու զինվորները կուրախանան հակառակորդից վերցված ռազմավարով, նույնիսկ ավելին, դրանով կկազմակերպեն իրենց պաշտպանությունն ու կիրականացնեն այդքան հաջող հակահարձակումները, իսկ մինչ այդ դիմադրել էր պետք։ Արդեն մարտին նշանակվել է Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար Մոնթե։ Պաշտպանական շրջանը կար, բայց գումարտակները դեռևս ձևավորված չեն։ Դա 1992 թվականի մարտի վերջն էր։ Որոշ ենթահրամանատարներ բացահայտ ցույց էին տվել իրենց դժգոհությունը այդ նշանակման վերաբերյալ։ Շատ ենք լսել, որ սկզբնական շրջանում Մոնթեին Մարտունիում չեն ընդունել։ Այո, դա այդպես է եղել, և կարելի ասել Մարտունիում գտնվելու հենց առաջին իսկ օրվանից։ Մարտունի ինքնապաշտպանական ուժերի նոր շտաբի պետ Մոնթեն, որնի դեպ իր նշանակման մասին իմացել էր Էրեբունի օդանավակայանում, երբ իր ջոկատի տղաների հետ պատրաստվում էր թռչել Արցախ, 40 րոպե հեռախոսակապով առարկում էր այդ նշանակման համար, քանի որ տարածքին ծանոթ չէր, և համաձայնում է միայն որպես ժամանակավոր շտաբի պետ ներկայանալ այնտեղ։ Եվ ահա 1992 թվականի փետրվարի 4-ին, երբ հասնում է Մարտունի, վերցնելով հեռադիտակն ու ինքնաձիգը, նա սկսում է ուսումնասիրել տարածքը, գյուղից գյուղ, դիրքից դիրք անցնում, գրառումներ անում, կամավորների, զենքերի քանակի, ինքնապաշտպանական միջոցների, ու նույնիսկ երբեմն էլ մոռանում էր ասել, որ նոր շտաբի պետն է։ Մարտիկ նրան տարակուսանքով էին նայում, թերևս առաջին պատճառը իրենց դժվար հասկանալի հայերենով խոսելն էր։ Նույնիսկ ջոկատների հրամանատարները, ինչպես հետո են խոստովանել, սալ տեղեկություններ էին տալիս Մոնթեին։ Իրենք մեղավոր չէին, անվստահության ալիքը, ինչ Մոնթեի գալն արդեն տարածված էր Մարտունիում, և իրենց նախկին ու ներկայի շտաբի պետերին խաբելը այդքան էլ մեղսավոր արարք չէր։ Ինչ իմանային, որ կանցներ ընդամենը մի քանի ամիս ու առանց Մոնթեի Մարտունին պատկերացնել չէին կարող։ Հենց Վերին Վեսալուի ռազմավարական բարձունքներում ադրբեջանցիների դիրքերի դեմ կանգնած Մոնթեն մտածում էր Արցախում ծավալվող գործողությունների բախտորոշության ու հետագա ճիշտ անելիքների մասին, որի առաջին գրավականը կարգապահությունն էր։ Մի քիչ էր պետք համբերել, և ամեն ինչ իշտ տեղը կընկներ։ Դեռ որոշ անհատներ հրաժարվում էին դիրքերում հերթապահություն անելուց, մի այլ խումբ զբաղված էր դիզվառելիքի և գինու ցիստերների հափշտակությամբ, և այս իրադրության մեջ Վազգեն Սարգսյանն առաջարկում է իրեն Մարտունու ինքնապաշտպանական ուժերի հրամանատարը դառնալ։ Մոնթեն հրաժարվում է, նախասելով, որ թեպետ պաշտպանել է շրջանը, բայց դեռ լավ ծանոթ չէ նրան, ու որ ինքը երբեք տանկեր ու հետևակ չի առաջնորդել կրվի, և մեկ այլ ըստ իր կարծիքի հիմնավոր պատճառ, որ ինքը ռուսերեն հրամանների լեզվին չի տիրապետում։ Եվ վերջապես այս մթնոլորտը, որ տիրում է իր անձի շուրջը, սակայն այլ ելք չկար, ուրիշ հրամանատար պաշտպանության կոմիտեն չէր տեսնում։ Ինչ էր սա, Մոնթեն իրոք հիասթափվել էր, թե պատասխանատվության զգացումն էր նրան ետ պահում։ Ոչ, նա պարզապես այն մարդկանցից չէր, ով գործը կիսատ էր թողնում։ Պետք է, ու Մոնթեն տեղի տվեց, դարձյալ կրկնելով ժամանակավորապես։ Գիտեք ինչ է հարցը, աշխարհի մեջ կարգապահության բագասը գա, գազմագերվածության բագասը գա, և այդ բագասները վերջացնելու համար, այսինքն այդ վետ եղած լուծումներ բերելու համար, եկած են մարդիկ, ըլլա Հայաստանին, ըլլա Սփյուռքին, և մենք եկած ենք ուրեմն միայն օգնելու համար և պաշտպանելու համար այստեղ իբրև մեր հայրենիքի մեկ մաս։ Այս կադրերում Մոնթեն դեռ Մարտունի ինքնապաշտպանական ուժերի շտաբի պետն է։ Այո, Մոնթեին չեն ընդունել,
Եվ կիսաձայն ու բարձրաձայն ասել, թե ինչ է տեղացի մարդ չկա, որ դրսից պիտի գան մեզ ղեկավարեն։ Մոնտեն դա հասկանում էր, պատերազմի դեմքն է, իր դրական ու բացասական երևույթներով։ Աս ինչը, ինչու ամերիկայեն եկերը ազդեղ մեզի պիտի ասել, թե ինչ պետք է ըլա, ինչ պետք է ըլա, հայաստանցիները ինչու գխառնվին այս ինչ հարցի մեջ, կամ այն ինչ հարցի մեջ, դու երտան իրենց, որ մենք գիտենք, թե մենք ինչ պինենք մարդնու մեջ և այլն։ Այս տեսակ խոսքեր եղած են մեզ հանդեպ։ Հիմա ձվակը վարձվես կուզեն, և մեկ անգամ չէ, որ եղավ այս խոսակցությունը, մեկ անգամ չէ։ Բայց նա պիտի վերջնականապես հենց այստեղ դներ այդ հարցը, կամ իրավիճակը պիտի փոխվի, կամ ինքը հեռանում է։ Եվ ձվակը այլևս կուզեն քիտնալ, դու կուզեք, որ իրենք, որ մենք ամենքնես ազդեղը լանք կամ ոչ, դուք պետքնիք պետի կամ որպեսի կարգապահության հարցը ամբողջովին լինի ավո եղբոր ձեռին, որպեսի մեր երեխաները ռազմանի առաջ Մարտունու նախկին քաղաքային խորհրդի անդամներն են այս մարդիկ։ Մինչ այս ոգևորված ելույթները շտաբի շենքում էին, եկել էին տեսնելու նոր շտաբի պետին և առաջարկելու նախ վերականգնել նախկին քաղաքային խորհուրդը։ Բարձրացրել էին նաև քաղաքային պահեստից գողություն կատարած պահեստապետի հարցը, որին Մոնտեն հրամայել էր թողնել պահեստն ու հանձնել տված ինքնաձիգը։ Այո, նրան չեն ընդունել, պարզապես մի բարի ուղում պետք է մցնել, նրան չի ընդունել ոչ թե Մարտունու ժողովուրդը, այլ կարգապահական ու ներքին կանոններին չենթարկվող ինքնակոչ հեղինակությունների մի խումբ և նույնիսկ իր ջոկատից տղաներ, որոնց նա վտարել էր Մարտունուց։ Մարտի սկզբին էր, երբ ինքնագլուխ անցել էին արգելված չեզոք գոտով և պայթելականի վրա, որի հետևանքով էլ տղաներից մեկը կորցրել էր ոտքը։ Մեր ջոկատը, մեզ սխալ գադարեց, իրենք ասին ու որ պետ չունեին երտալու վինիսով և այդ ագանի վրայով անցած, մեկ դղա իր ոտքը կորցնցուց, մյուս երեք հոգի վիրավորվեցան, իմ ջոկատը ատիկա, իմ ամենը մտեր, իմ ընկերներ, բայց երբ որ սխալ գրեն կբաճճվին և մենք բաճեցինք, և եթե Դեռ Ղարադաղլուի ազատագրումից հետո տեղի ունեցած մի միջադեպից հետո էր սրվել իր ջոկատի տղաների հետ հարաբերությունները։ Երբ ինքնապաշտպանական այլ ջոկատների մարտիկներ, որպես ռազմավար տարել էին Ղարադաղլուից վերցած զենք զինամթերքը, դրանից բաժին չհանելով իրենց, ու Մոնտեն դա հանդուրժել էր, ուրեմն նշանակում է, որ նա թույլ հրամանատար է։ Ահա այս պատմություններն ի նկատի ունենալով է պահեստապետ Մարատն ասում, թե ինչու են քո հարաբերությունները վատ քո իսկ ջոկատի տղաների հետ։ Փորձելով ժողովրդին և հատկապես նախկին խորհրդի անդամներին հասկացնել, որ իր մտերիմների հանդեպ անհավատարիմ է, ինչպես կարող է մարտունեցիներին հավատարիմ լինել։ Թեպետ Մոնտեն այդպես էլ չգտավ ազնիվ պահեստապետի, ու Մարատն էլ իրեն միացավ զգալով իր սխալը, բայց այստեղ այս կադրերում արձանագրված է մի այլ իրողություն, ու եթե սա նախախնամություն չէ, ապա ինչպես բացատրել դա։ Եթե դուք իսկերս համաձայն եք, որ մենք այս կորձը ընենք, ուրեմն շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, և եթե այդ բանը գիտնաք, ամեն մարդնալ իր կորձը գնե և գմնա, բայց այդ համաձայնությունը միայն պանավոր թոցելա, կործը ըգան պետք էլա։ Ժողովուրդը հասկացավ, Մոնտե ավո հրամանատարը հավատարիմ այի ժողովրդին, երկրին, այլ ոչ թե անհատներին։ Կանցնի ևս մի կարճ ժամանակ, ու Մարտունին կդառնա ամենակազմակերված, ամենապաշտպանված ու անառիկ Արցախի պաշտպանական շրջաններից մեկը իր նույն համեստ կարգապա ու գործնական հրամանատարով։ Առակ 00-ին։ Ընդհանրապես։ Եթե մավոն կա այնտեղ, ասեք իրեն, որ ռադիո կապի հետ։ Մաչկալաշենի դիրքերի առջև Խազազի բարձունք կա, Ամարասի վանքից անմիջապես ուղահայաց, այդ Խազազի բարձունքի հետև գտնվում է Ղաջար գյուղը։ Ապրիլին, երբ թշնամին Ղաջար գյուղի դիրքերից սկսեց հրետանային տարափը, բնակիչները սկսեցին լքել իրենց տները, իսկ դա նշանակում էր, որ թուլանում է պաշտպանությունը։ Չկար հակառակորդին համահավասար ոչ զենք, ոչ զինամթերք։
պետք էր ամեն գնով իրականացնել խաջարի գրավումը։ Ասում են կանչում ես, ես սակսյանը կանչում է։ Եկա մտա այդ կաբինետ, տեսեմ քարտ է սա փռած սեղանին ու մուրուքով մի տղա մատով ցույց է տալիս, որ ստեղից ադգա ինչ-որ թուրքերը կխպեն, Կարմիր շուկայի վրա կխպեն, թե կխմեն կխպեն, ադգա այդ բարերն էր օգտագործում։ Սերժ Սարգսյանը ասեց, ասում է, ժորը հասկացար, ինչ ասում։ Ասում, ոչ մի ջան, այդ ադգան ինչ է նշանակում։ Ասում, ադգա այդ իրանց բարբարն է, չեմ մանում, բայց ասում, ատնդանոթը թուրքի դրած այս բլերի վրա, այդ են խոփում է կրասնի, բայց այս է կրասնի շուկայի վրա։ Ասում, հագի մնաս է տուել, կարաս, գնաս, ոչ շացնես։ Ասը խրջում կարա, եթե տնդանոթ լինի, գնամ։ Ադգան, առաջին իմ հանդիպումս, ադգան, որ օգտագործում էր մոնտեներ։ Ես ասեմ, վարյան չկա, որ էսի բարձրում կա, բարձրիքի վրա, որ թնդանոթ լինի։ Ասում է, ուրեմն ադգան, դու չես հավատա, ես քորեմ, ես քեզ հստակ բան կասեմ։ Եկա ասա Ղաջար, հեց այդ Խաջազի յալը։ Տեսա, որ իսկականից թնդանոթը դրած դիվերև, ինը ուզած ժամին խփում էին եւ անպատասխան։ Տարելի հետս մի տնդանոտ, 35 հանց դարյատ, ու դրել եմ բլրի հետ ու պատրաստում եմ, այդ մոմենտին մոտենում է մոնտեն, ասում է, ես ինչ ես արել, խեք կտանես տնդանոտ կդնես բլրի հետ ու, որ դետ եմ, ասում է, բլրի ուրատ է, բլրի ուրատ է, իրան պրամոյ խպես, էլի, ուղի խպես, ասում է, չէ, չեմ ստայի ես քեզի, ես ուրիշ մարդ կնշանակեմ, բայ եթե խոսք ես տալիս, որ վերացրես իսկականից, բա մի անգամից կազմակերպեք մի օպերացիա այդ Խաջազի յալի դիրքերի, մի անգամից տղաներով վերցնենք, ասենք ոնց ուզես։ Երկու օրից հետո մեր ժողովը հրավիրում, ես էլ մնում եմ տեղ, ամեն ինչ ուսումնասիրում, ուստում ենք սաղս, ես էլ եմ մասնակցում այդ ժողովին, ու բոլորին մասնաճյուղերին էլի, այդ զինվորակ, ասենք կապիպետին, ինժեներական սուրբոյին, միսի, ռազվետքին, բոլորին, ստի հերթով խնդիր էր դնում, ոնց որ այդ մեր զինվորական կանոնադրությունից ինչ-որ բան է սովորել, այն գիր ասում է։ Գնացել է շշմած, ասում, ես մարդը որտեղից է իմանում մեր ուայնը գործը էլ մեր ուստավ, բայովի ուստավ։ Ամ մի հատ պունկտ բաշ թողեց, իրան այդ կարգադրության մեջ, ու հանձնարարության մեջ, որ պիտի ձևի վարվի։ Ասես սա ինչ կրթություն ունի, որ ես թվում էր, թե ինչ-որ ակադեմիա ավարտել, հետո բարից բացեց, ոչ մի զինվորական կրթություն չունի, այլ բոլորս էի իմանում, որ մոնտեր շատ խելացի ազնվորություն էր, վիճակի էր ամեն գործողություն կատարի բարձր մակարդակի։ Եվ այդ գործողությունը կատարեցի, կպա ես այդ տնդանոթին թուրքի, նրանց ականները պայթեցին, վարվեցին, եկավ շնորհավորեց։ Ու ես պիտի վերադառնայի Ստեփանակերտ, որովհետև հանձնարարությունի ձևը եղել, ասում է, չէ, դու պիտի մնաս իր մոտ, մենք ադգա շատ գործեր կունենանք, Մարտունի կավերեն թուրքերը, ընդդեմ թնդանոշներ շատ կա դրած այդ բլրի վրաներին, բոլորս երևում, արդեն վստահում է, որ ես իրավունքը վստահում եմ Սերժ Սարգսյանից վերադառնում իրան հետը, առավոտից մինչև ժամը 12:44 դիրք առանձին, սա վերացրի ու թեպա շտաբի տեղը ցույց տամ, շտաբը թուրքի վերացրու, կրակեցինք այդ Մուղալլու Կոշիցյանը, Հագի ու վնաստվենք, ոչմ իրան դրած խնդիրները կատարեցի։ Այն ժամանակը մեր շտաբը եղել են ներկայիս գոսպիտալը, որտեղ Մարտունու գոսպիտալն են։ Այդպես է կամ ոչ, այդ մարդը ուզեց կամ թույլ կամ ոչ, ինչ է խնդիրը։ Լավ, յալ։ Քեզ ինչպես ներկայացնենք։ Ոչ մեկ ձևով։ Իմ մասից շատ բան չունեմ ասելու, օքեյ, ով որ կճանշնա, կճանշնա, այսինքն կարևորն է, որ Արցախի խնդիրը լավ հասկանանք։ Իր մասին ոչինչ չասող Մոնթեին հետո պիտի ճանաչեին, հետո պիտի նրա ամեն մի խոսքն ու կատարած քայլն արժևորեին,
Հետո պիտի սերունդները սերտեին նրա կենսագրությունը, ծննդյան ու մահվան տարելիցին միջոցառումներ կազմակերպեին, գրքեր գրեին ու ֆիլմեր պատրաստեին եւ ամեն ասածը որպես թեմավոր խոսք արձանագրեին։ Մոնթեն, հա, Մոնթեն, որ նրա յուրաքանչյուր խոսքը ունի, ասենք, բանը։ Ես կխնդրեի, որպեսզի դու կոմասին պատմեիր։ Ինչ ասեմ, չեմ ուզեր երկար բարակ բանանել, բայց ես իսկական անունս Մոնտե, Մոնտե Մելքոնյան, աս ավո անուն որդեգրեցի, որ Շահումյան կացի 91 թվականին դարվին խորհրդային բանակար եւ այն։ Հիմա պայմանները տարբեր են, այսինքն ավելի նորմալ է վիճակ, մարդիկ գնան խոսի։ Մոնտեի հայրը ցանկացել էր նրան Մարվին անվանել, սակայն ի տարբերություն բազում կեղծանունների այդ անվան Մոնտե երբեք հանդես չեկավ։ Նա սարոն էր իրանական Քրդստանում, Աբուսինդին էր Բեյրութում, Դմիտրիո Ջորջիում էր Փարիսում, Տիմոթի Շոն Մակկորմիկն էր երբ եկավ Հայաստան և Ավոն էր Արցախի լեռներում։ 1991 թվականի սեպտեմբերի 12-ին են Մոնթեն գնացել Շահումյան, ուղեկցելով Ֆրանսիայի մի թղթակցի Մերիամ Գոմին որպես թարգմանիչ։ Դա այն օրերն էին, երբ պիտի ազատագրվեին բզլուխ Էրքեջ Մանաշիտ գյուղերը, ինչպես ասում են, ճիշտ պահին, ճիշտ տեղում։ Առավոտյան ժամը 6:20 րոպե Մոնթեն նպատակակետին է ուղում միակ հրանոթի արկը։ Մի քանի օր տևած ռազմական գործողություններից հետո օղակ օպերացիայի հետևանքով հակառակորդի տիրապետության տակ հայտնված գյուղերն ազատագրվում են։ Մոնթեն սեպտեմբերի 20-ին վերադառնում է Հայաստան, հավաքագրում զենք, զինամթեր, ավելացնում ջոկատի մարտիկների թիվն ու նրանց հետ մեկնում Շահումյան։ Միջ դեկտեմբեր, 3 ամիս Մոնթեն կարճ դաթարներով, որոնք հիմնականում Սփյուռքից եկած զենք զինամթերքի ու պաշտպանության միջոցների հարցերով էին լինում, գտնվում էր Շահումյանը։ Անցյալին Սպյուրքի մեջ պայքարած եմ մեր ժողովրդի իրավունքներն համար և այստեղ գտնվում նույն պատճառի համար, այսինքն այդ նույն պայքարի շարունակությունն է։ Ցածի, որ նկարահանումներ մենք հետո էլի ենք կատարել, անմոռանալի պահեր շատ կան, դրվագներ, որոնց մի մասը փորձել եմ փրկել մոռացությունից, ասենք թե տեսագրության առումով և թե ազատ ժամանակ ունենում ես ապագայական, եթե այս մասին նույնպես ես հանդրադարձել եմ։ Ծնվել էր Մոնթեն 1957 թվականի նոյեմբերի 25-ին։ Մինչ 11 տարեկան է, իր ազգությամբ հայ լինելը չիմացող պատանին Զապել և Կարապետ Մելքոնյաների երկրորդ որդին էր։ Նա հետո պիտի հասկանար իր ծնողների բացատրած հին երկիր ունենալու անորոշ պատմությունը և թե ինչու էր իր մեծ պապի տունն այդքան հեռու։ Այստեղ Արցախում նա այդ մասին արդեն լավ գիտեր։ Գիտականորեն ու դիվանագիտորեն կարող էր ցանկացած ազգության լրագրողի բացատրել, թե ինչ են ուզում ազերիները եւ ինչ պիտի անենք մենք պատմությունից ճիշտ դասեր առնելու ու վերջնականապես լուծելու այս հարցը։ Եվ ասիգա հարցմեն է, որ Ադրբեջանի ժողովուրդը պետք է տնե իրենց ղեկավարության, որ ինչ է ասկրիվը, ինչ կնեն, ինչու իրենց երիտասարդության ցանկին համար ասքան Պանչունին, հարկանք չունին։ Աս պատրազմը իրենց ղեկավարությունը քաղաքական խաղեր կխաղա, ժողովրդին աչքերը կփակե, որպեսզի Ադրբեջանի փուն հարցերը անդեսեն, դնդեսական եւ այլն։ Գուսամ, որ Ադրբեջանի մեջ գտնվող մյուս ազգությունները արդեն 15 թվականի եւ անգի առաջ Թուրքիո մեջ քյուրդերուն բաներին օգտագործեցին քյուրդերը հայրու թեմ եւ հետո քյուրդերուն սկսան չարտել։ Նույն քաղաքականությունն է, որ Թուրքիան գվարեր այս տարի սկիզբին։ Զարմանալի է, որ այս մյուս ազգությունները մինչև այսօր չեն հասկացած այդ բանը, որ իրենք էլ թույլ գտան, որ իրենց երիտասարդությունը երթա անիմաստ ձևով զոհվին։ Երբ սկսվեց Արցախյան շարժումը, Մոնթեն դատապարտված էր 6 տարի ազատազրկման և գտնվում էր Ֆրանսիայի ամենադաժան բանտերից մեկում։ Վանդակված գազանի նման ափսոսում էր, որ ոչինչ չի կարողանալ իր երկրի համար, որ վերջապես եկել է ժամանակը ու հնարավոր է իրականացնել այն ծրագրերը, որի համար նա այդքան պայքարել էր։ 1989 թվականին նրան ազատում է բանտից։ 1990 թվականի սեպտեմբերին նա վերջապես Հայաստանում էր, Տիմոթի Շոն Մակկորմիկ Իռլանդիայի քաղաքացու անձնագրով որպես գիտաշխատող։ Հայաստանի ազգագրության ինստիտուտում գիտաշխատող Տիմոթի Շոն Մակկորմիկը, այսինքն Մոնթեն, որը երբեք Արցախին Ղարաբաղ չէր ասում, պատրաստ էր իր տարիների փորձը պաղեստինյան լիբանանյան զորամարզումների ճամբարներում և իսրայելական բանակի դեմ մղած մարտերում օգտագործել իր ազգի համար և պաշտպանության կոմիտեից պարտիզանական ջոկատ կազմելու թույլտվություն խնդրեց։
7 հոգուց բաղկացած հայրենասիրական ջոկատը միայն Հայաստանի սահմաններում պետք է հետախուզություն իրականացներ, քանի որ ճակերտավոր ասած միջազգային ահաբեկչին խորհրդային ներքին գործերի աշխատակիցներն Արցախում ավելի հեշտությամբ կհայտնաբերեին։ Մոնտեի հայրենասիրական ջոկատը Վազգեն Սարգսյանը միացնում է ՎՈՎ-ի ղեկավարությամբ հատուկ նշանակության խմբին և 91 թվականի մարտ ամսին նրանք անցնում են Նոյեմբերյանից մինչև Գորիս սահմանամերջ շրջաններով։ 1991 թվականի օգոստոսի 3-ին տեղի է ունենում Մոնթեի և Սեդա Գբրանյանի արսենացարարողությունը Գեղարդի վանքում, իսկ սեպտեմբերին Մոնթեն արդեն Շահումյանում էր։ Սեդայի հետ Մոնթեն ծանոթացել էր 1978-79 թվականի նոր տարվա գիշերը Անջարում։ Մոնթեի Սեդայի ստում էր հրավիրել իր ընկերը Հակոբ Ստեփանյանը, Սեդայի քրոջ ամուսինը։ Երբ բոլորի միտքն այդ ժամանակ զբաղված էր այնտեղից արտագաղթելով քաղաքացիական պատերազմի պատճառով, Մոնթեն գնացել էր այնտեղ։ Այդ ժամանակ մենք քիչ մաղտոտ էինք դա հասկանալու համար, հետագայում խոստովանել էր Սեդան։ Նախախանամություն էր, թե մեկ այլ հանգամանք, բայց նա իրոք Լիբանան էր եկել հենց իր ժողովրդին մոտ գտնվելու համար և իրականացնելու այն ծրագրերը, որոնք պիտի վերականգնեին իրենց բնակավայրից զրկված հայերի իրավունքները և որը զինված պայքար ծավալելու ճանապարհով էր իրականանալու։ Շատ նորմալ բան է, նորմալ բան է, որ հայկա և իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է, իրավունքն է բոլորին և նաև բարդականությունն է, և զարմանալին այն է, որ ավելի շատ հայրը չեն եկած նույնը ունելու են, այսինքն ինչքան հայ կա իսկական հայրենասերներ, իրենց դեղը այսօր ընդրությամբ այստեղ Արցախի մեջ է։ Այն պահից ի վեր, երբ Իսպանիայում իր քոլեջի ուսուցչուհի սենյորիտա Բլանկան հարցրել էր, թե որտեղացի է ինքը, հետևել էր պատասխան, որ Կալիֆոռնիացի եմ, և ուսուցչուհին տարօրինակ նայելով Մոնթեին հարցրել էր, իսկ որտեղից են քո նախնիները, և 11-ամյա տղան պատասխան չէր ունեցել, իսկ ծնողների տված անորոշ պատասխանները, թե մենք հայ ենք և հին երկիր ունենալու բացատրությունները Մոնթեին ոչինչ չէին ասել, մինչև որ ընտանիքի շրջագայությունները Իսպանիայից շարունակվել էին դեպի արևելք, և նրանք մոր Զապել Քիրամիջյանի ցանկությամբ այցելել էին Մարզվան, որը իր նախնիների ծննդավայրն էր, և գտել էին իրենց Միսակ պապի Քիրամիջյան ընտանիքի տունը։ Նա հետո էր հասկացել, թե ինչու իր մեծ պապի տունն այդքան հեռու, ինչու է հորական պապ Խազարը ծնվել Խարբերտին մոտ գտնվող Խարասար գյուղում, ու ինչու էին այդ գյուղն ու առհասարակ Խարբերտն ու այլ բնակավայրեր անհետացել քարտեզներից։ Այս ինչուների պատասխանը 14 տարեկան պատանին որոշակի չափով ստացել էր իրենց տանը հայտնաբերած մի փոշոտ գրքից, հենց այդ պատճառով էլ Բերկլիի համալսարանի հնագիտության բաժնի միակ ուսանողը, ով 7 լեզու գիտեր, որոշում է, որ իր թեզը պիտի լինի Ուրարտուի մասին, Վանի թագավորության ժայռափոր դամբարանները։ Նա ուզում էր ուսումնասիրել առաջին հերթին իր ազգի պատմություն։ Դպրոցում առաջադեմ ու մի քանի անգամ իր ընկերներին գերազանցող Մոնթեն 2 տարի շուտ ավարտում է դպրոցը, 15 տարեկանում մեկնում է Ճապոնիա։ Ընդամենը 2.5 տարում ավարտում է Բերկլիի համալսարանը ու որոշում կայացնում, որ պիտի մեկնի կամ Լիբանան, կամ Պարսկաստան։ 1978 թվականի ապրիլի 15-ին նա արդեն Բեյրութում էր ու կապեր էր հաստատում հայաբնակ Բուրջամուտ թաղամասի հետ, փոխարենը Անգլիա մեկնելու և Օքսվորդի համալսարանում շարունակելու իր ուսումը, որի համար իր գրած ռեֆերատները հնարավորություն էին տվել կրթաթոշակ ստանալու։ Օքսվորդի համալսարանն ընդունված ասպիրանտը այն ժամանակ դեռ մտածում էր, որ սա լավագույն միջոցն էր Արևելյան Անատոլիայի տեղագրագիտական ուսումնասիրությանը և այնտեղ զինված պայքար ծավալելու նպատակների համար։ Մոնթեն արդեն ուսումնասիրել էր, որ Լիբանանում և Իրանում հայկական մեծ համայնքներ կան, որոնք ինքնապաշտպանությամբ են զբաղված և ներգրաված են հայրենասիրական պայքարի մեջ։ Եվ առավել արդյունավետ մասնակցություն ունենալու համար այդ գործին որոշեց գնալ այնտեղ։ Տարբեր ճանապարհներ էր մանգալիս խորհրդային Հայաստան գնալու համար, բայց չէր հաջողվում։ Բերութում 7 շաբաթ մնալուց հետո նա արդեն Թեհրանում էր։ Բազում գործողություններ ու գաղափարներ տարածելուց և իրականացնելուց հետո ազգային պայքարի համար նա նորից վերադարձավ Լիբանան։ 1980 թվականի մայիսից է միայն Մոնթեն ընդգրկվել ասալայի հայ գաղտնի ազատագրական բանակի շարքերը, բայց մինչ այդ կասկածում էին, բազում նյութեր էին տարածում, թե Թեհրանում, թե Լիբանանում ու նույնիսկ ասում, որ ամերիկյան գործակալ է։ Ընդամենը հայերեն մի քանի բառի իմացող Մոնթեն միայնակ սովորում է հայերեն։ 3 տարի նրա բազում գործողությունները ինչպես զինված, այնպես էլ գաղափարական մեծ ներդրում են ունեցել այդ պայքարին։ Հայ պայքար թերթի հրատարակման համար բազում անքուն գիշերներ է անցկացվել, որպեսզի այն ճիշտ ուղղվածություն ունենա և գրել բազում հոդվածներ այլ ստորագրությամբ։
Ահաբեկչական բնույթի գործողությունները թե միանձնյա, թե ասալայի անդամների հետ մեկը չէին։ 1981 թվականին նրան Փարիզի օդանավակայանում ձերբակալում են կեղծ անձնագիր կրելու համար։ Մի քանի օր հետո Հռոմում կատարած թուրք հյուպատոսի մահափորձի մեջ են մեղադրում, քանի որ հրազենից վնասված ձեռքը մատնել էր նրան։ Հոկտեմբերի 8-ին նրան ազատ են արձակում, այլևս երբեք Ֆրանսիա մտնելու արգելքով։ 83-ին Մոնթեն հեռանում է գաղտնի բանակից, ստիպված լինելով անցնել ընդհատակ։ Բանակն արդեն պարակտվել էր։ Դեռ 81 թվականից Մոնթեն չէր վստահում ասալայի ղեկավար Հակոբ Հակոբյան ծածկանունը կրող մարդու։ Նա հաստատապես համոզված էր, որ նրա նպատակը միայն աղմուկ բարձրացնելն էր և հեռու էր ազգային ազատագրական պայքարի լուրջ գաղափարներից։ Գաղտնի բանակը չպետք է ահաբեկչական գործողություններ կատարեր, որոնք խլում էին անմեղ կյանքեր և ուղղված չէին բուն նպատակին։ Գաղտնի բանակը լուրջ հեղափոխական կազմակերպություն պիտի դառնար և ոչ մի գնով չպետք է բաց թողնվեր Թուրքիայում հասունացող հեղափոխությանը միանալու պահը։ Դա ցեղասպանության հետևանքով իրենց տարածքները կորցրած հայերի վերջին հույսն էր։ Սեփական բանակով մարտնչելու և վերականգնելու իրենց իրավունքները, իրենց իսկ սեփական հայրենիքում ապրելու։ Մոնթեն երկրորդ անգամ Փարիզում ձերբակալվեց 1985 թվականին, երբ գաղտնի եկել էր ընկերոջ դատավարությանը վկայություն տալու, և քանի որ խախտել էր օրենքը Ֆրանսիա մոտ գործելու և կրում էր ԱՄՆ-ի կեղծ անձնագիր, 89-ին բանտից ազատվելուց հետո էլ հնարավոր չէր Ամերիկա գնալ, քանի որ նրան անմիջապես կձերբակալեին այնտեղ։ Խորհրդային Հայաստանը նույնպես բարդություն էր և հնարավոր է դառնում հասնել Եմեն, որտեղ նրան է միանում իր հարսնացուն։ Երկրից երկիր տարբեր դժվարություններ անցնելով, արդեն Սեդայի ջանքերով միայն ու խնդրանքով ՀՀՇ-ական իշխանությունները հրավեր են ուղարկում Բուլղարիայում սպասող Ծիմթին, և նա սեպտեմբերի 30-ին նստում է օթանով։ Ահա այն մութ պատմությունները Մոնթեի մասին, որին նախախնամությունը բազում փորձությունների ենթարկելուց հետո բերել էր Արցախ։ թվականի մայիսն էր, հայոց ռազմի պատմության փառավոր ամիսը։ Վերջապես կենտրոնացված ինքնապաշտպանական ուժերն ազատագրեցին Շուշին և բացվեց կյանքի ճանապարհը Հայաստանի հետ ցամաքային կապը։ Մոնթեն շատ էր ափսոսում, որ անձամբ չէր մասնակցել դրան։ Շուշիի ազատագրման խորհրդակցությանը ներկա ինքնապաշտպանական շրջանների հրամանատարներին խնդիր էր դրվել, որ հիմնական ուժերը մնային իրենց տեղում և միայն փոքրաթիվ ուժեր ընդգրկվեին ռազմագործողությանը, քանի որ թշնամին այդ օրերին հարձակումներ կծավալ էր ռազմաճակատի մյուս հատվածներում ևս։ Դեռ բազում չլրացված կրակակետեր կային մարտունու շուրջը, և Մոնթեն այդ օրերին զբաղված էր Գյուլապլիի ուղղությամբ հետախուզական աշխատանքներով։ Եվ ահա, մայիսի 15-ին Մարտունիի մարտիկները կարողացան Գյուլապլիով տուն տեղակայված մի քանի անգամ գերազանցող թշնամական հրետանու ուղաթիռների և տանկերի տարափի տակ դիմակայել ցավոք տալով 10 զոհ։ Հունիսի 21-ին Մարտունի էր եկել գնդապետ Թմայա Քարոյանը, ում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հանձնարարված էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում սպայական կազմ ստեղծել։ Մինչ այդ արդեն ապակինվել էր Վեսալուի ազատագրման հաջորդ օրը հակատանկային ականի պայթյունից ծանր վիրավորված Մովսես Հակոբյանը, որին նույնպես Պաշտպանության կոմիտեի նախագահն ուղարկել էր Մարտունի։ Ինձ ասաց, գնա Մոնթեկա Մարտունի, ասես իրեն ճանաչում եմ, մի գիշեր միասին մնացել ենք։ Որոշակի ասում է դժվար է, շատ հայրենասեր տղա է, նվիրված տղա է, բայց լեզվի խնդիրներ ունեն է մեր մենտալիտետի հետ, լավ կլի, որ գնաս անտեղ իրեն մոտ իրեն օգնես, ասի գնամ։ Եվ Մոնթեն շուտով արեստավար զինվորական տեղակալներ էր ունենալու։ Ավոն Մովսես Հակոբյանը և Հարոյանը կարծես թե միմյանց հետ Աստված ուղարկած լիներ այդ երեքը Մարտունու պաշտպանական շրջան։ Մեծ բախտավիճակում մեր մեծ հայրենակցի հետ միասին ծառայել Մոնթեի հետ և անմիջապես իմանալ ով է ինքը և ինչպիսի մարդ է, որտեղ ամեն օր իրար հետ հանդիպում էինք, ամեն օր շփվում էինք, թե մարտական գործողություններից հետո, թե մարտական գործողությունների սկզբում։ Եվ ինձ համար ես մեծ երջանկություն եմ հաշվում, որ այդ պահը ես իր հետ ապրեցի, որտեղ ինձ համար գոնե ամենից հայրենասեր, ամենից ազնիվ, ամենից նիվերյալ հայը դա Մոնթեն է։ Ես այդ 1.5 տարին, որ ավոյի հետ եմ եղել, ամենաիմաստալին ինձ համար կռվի ժամանակ, էդ է եղել,
ամենաազնուրած մարդը ես տեսել եմ։ Այն ժամանակ մեր շտաբը եղել են ներկայիս հոսպիտալը, որտեղ մարդուն ու հոսպիտալն են։ Մարտական գործողությունների ժամանակ հրամանատար անվանական չի եղել, պազմնու է եղել։ Միակ ավոյին է, որ 00-ն է։ 00-ն է սոյին։ Լսում եմ քեզ։ Իսկ հանչում են աբո 00-ին, մոսի 00-ին, մոսի աբոյին։ Աբոն 00-ն էր, մոսի մոսի էր, Հարոյանը 23-ն էր, մեր ընդհանուր կապը եղել է Արաքսը, հետո ճարտարը եղել է Բեկորը, աբոն հարգում էր զինվորականներին, պրոֆեսիոնալ զինվորականներին հարգում էր, իրանց ասածը ընդունում էր, քարտեզի վրա միասին էին աշխատում։ Ես երևի միակ տեղակալն եմ եղել, որ ռազմական կրթություն ինչ չունեի, բայց ես կատարում էի այն, ինչ որ իրենք խորհրդակցում են, ինչ համարում էր ճիշտ է, այդ հրամանները սրբության կատարում էի, ավոն կռվել է Լիբանահայության հայկական թաղամասերի պաշտպանության գործում, իսկ Մոսին և Հարոյանը եղել են սովետական բանակի սպաններ, մեկը մյուսի շախկապում է, միացունում էին իրար, երբ որ իրիկունները իրենք քարտեզի մոտ նստած պլանավորում էին, այդ պլանները մշակում էին, իրենք կարծես մի 10-15 տարի իրար ճանաչում էին, այնպես էին ըմբռնում իրար։ Մինչև 92 թվականի հոկտեմբերը պաշտպանական մարդ էր գնում, այդ դիրքերը կար, որ այստեղ դեմից երևում էր 615 բարձունք, 570, այս մինչև գնում էր Գզլկայա, Գևորգավանի բարձունք, մեր ճարտարի գումարտակի դիրքերն էր։ Հարաբերական դադարից հետո, եթե դա կարելի է այդպես համարել, հունիս ամսին թշնամին նավթադոլարներով ձեռք բերված նորագույն զենք զինամթերքն ու նախկին խորհրդային սպառազինությունը դուրս բերեց ողջ ռազմաճակատին գից։ Վերջնականապես զավթելով ու հայաթափելով Շահումյանի շրջանը հասավ Մարտակերտ։ Ուրհասական էր Արցախի համար։ Խուճապի աստափություն, տեղահանված ու սեփական հողում գաղթական դարձած ժողովուրդ, որը ոտքով բռնել էր նոր բացված կյանքի ճանապարհը։ Մարտակերտի ճակատը վերածվել էր մի կենաց մահու պայքարի, օղակը սեղմվում էր և թշնամին արդեն տոնում էր Արցախի վերջնական գրավման հաղթանակը։ Խուճապային մթնոլորտը թափանցել էր նաև Մարտունի, բնակչությունը լքում էր տները, և Մոնթեն ճանապարհներին արգելապատնեշներ դրեց։ Թշնամին միաժամանակ արցակողական գործողություններ ծավալեց ոչ միայն Մարտակերտի, այլ նաև ռազմաճակատի մյուս ուղություններում։ Ներկայացված որպեսզի աղդահամի ուղղությամբ արձակումներ իրականացնեք, փորձելով ուժերը ետ քաշել Մարտակերտի ուղղությունից։ Այդ ժամանակ մենք գտնում ենք Մորշչեն հացի այդ շրջանում և փորձում ենք զինվորական կառույցի վերածած Գյուլապրու գյուղը բրցնել բավականին դժվարություններով։ Գյուլապրուի ազատագրման նախապատրաստություններով էին զբաղված Մարտունիում, երբ Մոնթեին հետախուզությունը հայտնեց, որ հարձակում է սպասվում նաև Մարտունի ուղղությամբ։ Հիշում եմ, ունիսի 27-ն էր, 92 թվականին, և հասնում եմ գյուղ, տեսնում հակառակորդի հրետանին մեր գյուղի վրա նշանառություն է առնում կրակելով։ Միանգամից հիշում եմ երկու շտաբեր կան մեր գյուղում, իհարկե այն ժամանակ մեր հնարավորությունը շատ չնչին էր, մենք ունեինք ընդամենը 2 նռնականետ և 45 հատ ավտոմատ, 1 գնդացի ամբողջ գյուղում։ Եվ ունիսի 28-ից խոշոր հարձակում սկսեց, և այդ հարձակումը մոտավորապես 18 տանկ կար, 12 BMP, մի 4 ուղղաթիռ, մի 4 հրետանային դիվիզիոն, և այդ ամբողջը կարակ էր թափում մեր դիրքերի և գյուղի վրա։ Միաժամանակ այդ օրը հարձակում է եղել Մաշկալաշենի և Կարմիր շուկայի ուղղությամբ։ Տանկային ատակա էր թուրքերի կողմից, Մաշկալաշեն գյուղն էր, համարաս եկեղեցու մոտ, առանց պեխոտի թուրքերի կողմից մի 20 հատ տանկ էր, տեխնիկա, այն տեղերով, այն ճանապարհներով, այն սարերով էին տանկերը քշում, որ պատկերացում չէինք, որ այդ տեղից տանկ կգա։ 16 տեխնիկայից ոչ մի հատ հետ չի գնաց։ Այդ թմբի դեմը միած սև բանկ է, դա տանկ է, իրաց տակն է վառված։ Մի օրվա մեջ այդտեղ 4-5 տանկ ենք խփել, մի այդքան էլ համար է վերցրել նորմալ-վիճակում։ Հակառակորդը մեծ ուժերով ավտոմատուսներին էր հասել, ինքը անմիջապես մտավ մարտի մեջ, և միանգամից մեծ արագությամբ
հրաձգային զենքով ճանապարհի ուղղությամբ աջ եւ ձախ մասերը վերցրած միանգամից իջավ ներքևից բարձրացրեց այդ ճարտար ֆյուզելի մարտունի այդ խաշմերուկ։ Եթե ինքը չվերցրեր այդ խաշմերուկ, ոչ մի ուսամը մեկ բաժոսուն չէի կունենա, որովհետև հակառակորդի հիմնական այդ խաշմերուկ վրա է կենտրոնացրել իր հարվածները եւ ուժերը, որպես այդտեղից երկու ուղղությամբ արդեն կարող էր մտնել եւ մարտունի եւ ճարտար։ Կարելի ասել ամբողջությամբ փրկվեց մարտունին եւ ճարտար ու մնացած ուղղությունները։ Մարտունի շրջանի 4 գոմերու վրա ամբողջ ճագարի վրա հարցագեցան եւ մեծ հարվածներ գերան։ Մեկ երկու տանկ իրենցից արգրավեցիք եւ այդ արգրաված մեկ տանկով իրենց եւս երկու տանկ խփեցին եւ բավականին մեծ քանակությամբ զենք ավար վերցրեցիք եւ շատերը զենք ունեցան։ Մեր հաշվարկներով 12 հատ տեխնիկա թուրքերը կորցրել են։ Հերոսական դիմադրության հանդիպեց Կարմիր շուկա Մաչկալաշեն ճարտարուղությամբ թշնամու ձեռնարկված հարցակումը։ Մաչկալաշենի ու Ամարասի հովիտներում թշնամին թողնելով բազում սպանվածներ եւ ամենակարևորը զրահ մեքենաներ ճողոպրեց։ Մեկ օրվա մեջ Մաչկալաշենի ճագարի վրա 10 տանկ խփեցինք, 2 BMP, ահագին մարտ, ոդ 120 զոդվին այդ երկու օրվա գրիվի մեջ, իրենց Ֆիզլու շրջանի հրամանատարի դեղագալը մերա, այսինքն շատ վնաս տվենք, հետո Գյուլաբլուի գոմերը, 6 տանկ, 3 BMP, 1 BRDM խպեցինք, 2 տանկերը հետո վերցուցենք, այսինքն ահագին վնաս ունեցան։ Ձեր Սարգսյանը եկել է գյուղ եւ այդ օրը բերում է 160 ավտոմատ։ Միանգամից երբ ունեցել է 45, գումարած մեր վերցրած զենքերը, նաեւ կապի միջոցները։ Այս ժամանակվա մեզ պարգևը դա էր եւ մենք շատ ոգեավորվում ենք։ Դրանց հաջորդեցին բազմաթիվ ճակատամարտեր Ղաջարում, Վեսալուի մոտ, Գյուլապլուի, Ավդալի, Ավդուրի, Դավաբելիի, Նորիշենի, Մյուրինշենի։ Մոնթայի ռազմավարությունը պաշտպանողականից աստիճանաբար փոխվեց հակահարձակվողականի։ Թշնամու ընդմիջումներն օգտագործելով մարտիկները կազմակերպում էին հակահարձակումներ ու հետախուզական օպերացիաներ, որոնք ձգվեցին մինչև սեպտեմբերի վերջ։ Այս ճակատամարտերում թշնամին օգտագործել էր Սու և Մի քիքնաթիռներ, ահռելի թվով տանկեր, զրահամեքենաներ, որոնցից մեծ քանակություն որպես ռազմավար դարձյալ հայտնվել էր մեր կողմում։ Հաջորդ հարձակումը թուրքերին եղել է օգոստոսի 15-ին, 17-ին, ոչ մի հաջողության չեն հասել, թողել են դիակներ, տանկեր, մարտական մեքենա, թնդամուտներ, գերիներ են վերցրել։ Բայց սեպտեմբեր 4-ին Ավդալ Գյուլաբլու ալմդանք, այն դեղերը ազատեցինք, և հիմա այն որոշ քյուղերը հանգիստ են, առաջ իրենք ալ միշտ անընդհատ ռուբա գործման տակ էին, շատ զոհեր դվին այն դեղերը, քյուղերը կրետե երկու Ավդուր և Նորշեն քյուղերը կրետե ամբողջովին քան տվեցան, բայց հիմա հանգիստ են, գուզենք վերացարկել։ Սեպտեմբեր 24-ին նորեն հարձակեցան նույն ուղղությամբ և այն օրը ամենը մեծ չարկին, 6 տանկ խպեցին, 3 BMP, 1 BRD։ Դա ձիմայի գլխավորությամբ գործող տղաներն էին, անցել էին թշնամուտի կունք և ականապատել տարածքը։ Մոնթեն ձիմային շատ էր գնահատում, բացի այն, որ պրոֆեսիոնալ զինվորական էր, հեռավոր Վլադիվոստոկ քաղաքից էր եկել մեր պայքարին մասնակցելու։ Ազյաս բարձրունք կա գրած, Ֆիզուլի և այս բարձրունքի անկում, որը ավելի կարևոր, այս ճանապարհի այս հատվածն են ականապատել, դաշտային ճանապարհը, և այս ճանապարհն ականապատել։ Եմ պատի շատ առակ եղավ, իրեն գմտնեն որ, բան, մեր տանկեր այդ գնումի եդեմ ունեցալ, գմտնեն ու պսկսան, ամեն տանկ ինչ մը տարբեր թիրտ բնազ են, մեր։ Եվ աստեղ եղել են իրենք արդեն դարանում, որ աստեղս եկոց ուժերին կարողանան դիմակայել, բացի պայթերս, որպես ինչ թողեն։ Միջ սեպտեմբերի վերջը կարելի ասել, որ մարտունին դարձավ անվտանգ։ Սեպտեմբեր 25-ին կես գիշերին պետք է սկսեր, իսկ անգի մոտ մեկ շաբաթ առաջ Ադրբեջանի և Հայաստանի պաշտպանության նախարարները ստորագրեցին այդ բանը, իսկ Ադրբեջանի գոմե ստորագրեցին մեկ պատճառով,
քանի որ մեծ պատրաստություններ գտեցնենք, որ շատ մեծ պատրաստություններ, որպեսի մինչև ամսում 25 մեզի ջնչեն։ Երկու հիմնական նպատակներ ունենք, մեկը Լաչինի ճանապարհ գտրելներ, եւ մյուսը Մարդնու շրջան մտնել, քրավել, եւ այդպեսով Հադրուտ գտրել, Արցախի մյուս մասին եւ նույն Ստեփանակերտ հասնել, որպեսի մինչև Զինաթաթարի ժամկետը իրենք մեր գրնակը գտրած լայն, եւ հետո ասեն, լավ, Զինաթաթար է, հիմա բանակցության մեջ կմտնենք, եւ որ հայերը գրեթե ուշ չունենան։ Իսկ իրենց բոլոր ծրակերները ծախողեցան։ Ուզես երկել։ Կանեմ ուշ։ Մեկ հատ երկել։ Երկեմ։ Բայց բան մսեմ, որ ինքը իմանա այս քարը ժամանակին Գրիգոր Լուսավորչի Թորան Գրիգորիսի նվի պատվին քար դրածեն։ Գրված շատ վրավոր է։ Ինք այստեղ թաղած է, հիմա հանած են քարը հոս դրած։ Տենակ գազ։ Բայց ինքը ներքև է թաղած խորանի մեջ։ Հա, խորանի մեջ։ Այո։ Աբսուրդ։ Այս քարը։ Այո։ Գրադը, գրադը քարտա։ Այո, գրված է նույն ձեզ։ Գնդապետ Հմայա Քարոյանը, ում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հանձարարված է սպայական կազմ ստեղծել, այս ամբողջ գործողությունների ականատեսներ։ Նկատել էր նաև Մոնթեի պահվածքն ու նվիրվածությունը և ամենակարևորը օրինապահությունը։ Հաջողությունները հայկական կողմն էին, բայց միևնույն է, այս մարտական գործողությունների ժամանակ ավելի հստակ էին երևում բաց թողումներն ու թերությունները և միասին փորձում էին շտկել այն։ Երբ որ արդեն բանակի կազմավորման խնդիրը առաջացավ 92 թվականի սեպտեմբերի 1-ին, այդ ժամանակ էլ հսկ կազմավորեց երկու գումարտակը ճարտարը։ Սկսեցին ձևավորվել գումարտակները, և փաստացի արդեն այդպես գործող ճոկատները դարձան հաստիկային կառուցվածքով։ Ինքնապաշտպանության պետական կոմիտեի նախագահի հրամանով 1992 թվականի օգոստոսի 14-ին ինքնապաշտպանության ուժերի կազմում ստեղծվեցին պաշտպանական շրջանները։ Նույն թվականի օգոստոսի 15-ին Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհրդի նախագահության որոշմամբ կազմավորվեց պաշտպանության պետական կոմիտեն, որին վերապահվեց երկրի ողջ գործադիր իշխանության գործառույթները։ Մենեսակ դժվարության մեջ է, բայց եթե չի հաղթենք ազ պատրաստի մեջ, այդ մյուս խնդիրները միայն ավելի վատ պետի դառնան, և նաև մեր պատմությունը իմ գարձկով գրնա վերջանալ, հայաց պատմության վերջին էչը գրնանք դարձնել, եթե գորշնցնենք ազ հողամասը։ Պետք է ասեմ, որ Արցախի գորուստը հայ ժողովրդի համար հսկա գորուստն է, որ գնա մի քանի տասնյակ տարի հետո նշանակել հայ ժողովրդի ամբողջական անհետացումը։ Արցախեն հետ դիտի ազգները քրավեն այստեղ, հաջորդ տեղը Զանգեզուր է։ Բոլորս գիտենք, որ Զանգեզուրի վրա խողային բանջարներ ունենք, դի Զանգեզուրը վերցուցեին, այսինքն բոլորիս համար հստակ է, թե ինչ պիտի նշանակե մեր հայրենիքի համար։ Ինչքան դժվար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ, հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց պատրաստվել այդպես է, պատրաստվում միայն դժվարություն է, պատրաստվում հաճելի բան չէ, եթե մարդիկ կմտածենք, որ իրենց բարձ կյանքը գրնան շարունակել եւ նույն ադեն պատրաստվում դանել, ուրեմն շատ աբուշ են, պիտի հասկանան, որ պիտի զոհվենք, պիտի լավ չուտենք, պիտի լավ չհակնենք, պիտի այս ամեն բաները չմոռանանք, մեր ամբողջ ուժը տնենք ռազմական կորձի մեջ, հաղթենք ու հետո բոլորիս համար ավելի լավ գլավ։ Բարձրացեք, տեսնենք ինչպես հակված եք։ Մոնթեն մտածում էր դիրքերում գտնվող զինվորների մասին։ Զենք զինամթերքից սկսած ամեն ինչի պակասը զգացվում էր նորաստեղծ պետության ու բանակի մեջ, և յուրաքանչյուր օգնություն ու աջակցություն այդ ժամանակ անհրաժեշտություն էր։ Ֆրանսիայի մեջ են, և դարիներ էի, շատ երկար դարիներ էի ազգորձի մեջ են գոգնեն գորիվակ։ Եվ ուզենք, որ հիմա այն օգնություն, որ տված են, թեև լավ է, բայց այն մագարտակի վրա չէ, որ մեզի պետք է, լուրջ օգնության պետք է։ Քեզ ցույց տվեցել է ազգագիրը կա, որ նա հանդիսանում է ինքնապաշտպանության ուժերի շահեր ներկայացնող ազնվություն արևմտյան։ Նա մի տեսակը, բայց ասի դա, ինչով ասեմ, ավելի կոմպլիկե է։
Նույնիսկ դեմ լինելով ոգելից խմիչքին, նա համաձայնում է, որ շամպայնն էլ պետք կգա, կոգևորեն ամուսնացող տղաներին։ Տանեմ, թե շամպայն։ Ուզարո հարսանիկ մասանիկ լավ։ Ինչինա։ Մենք իսկապես հարսանիկներ ընդ արժանի դոց հարսանիկ դիպի լագան փամը գտանքի։ Մինուստեր գտուական պատրիազմը նամուլաթիշ թեշ ժամանակ կենթանի երաժշտությամբ հարսանիքարիք։ Բոլորիս հիշողությունների մեջ եմ ունացել։ Թաղամասի ժողովուրդը լի մասնակցել են հարսանիքին։ Դեակ հարսի շոր բան սաղ հակցրել բան այս սարայության պետնան բան։ Հարևաններ եք, կան հայք երեք եք բան սաղ եք են մասնակ։ Այս ենց ես զորանոցի ես սեղանը ստեղ դրաց աղել, միջև 100 հոգու համար սեղան դրաց աղել։ Ինք անձամ մասնակցել է այդ հարսանիքին։ Եվ հարսանիքի վերջում մեր վաշ ժամանեցին Մոնտե Մելքոնյանը եւ մանատար Մովսես Հակոբյանը։ Եվ ասացին, որ պիտի Որյանի բարձունքը ազատագրեք։ Նոյեմբերի 8-ին պլանավորում ենք այդ բարձունքները գրավում։ Մեր այս Որյանի բարձունքի ազատագրումը պաշտպանությունը փայլուն կազմակերպության շնորհիվ է լինի։ Եղանակի պատճառով է դժվար ձույն, անձրև, ցեղ։ Ապահովեցինք ճարտարը եւ արմի շուկայից սկսած միջև մարտուն այդ հատվածի գյուղերը հրետակոծումս փրկվեց փաստորեն այդ բարձունքները գրավում։ Իրենք են հրամանատարը չեն եղել, որ բլրի վրա կանգնեն, ռացայով կարգադրեն, աբու աշգնա, ձաղ գնա, սարոյես մեկը, հայկ է մեկը, մավո ես մեկը, իրենք չէ, իրենք այն միջական եղել են զինվորի կողքին, իրենք այդ մարդիկն են եղել։ Ավոն անգամ ռուսերեն քարտեզը չի իմանա, ռուսերեն բառ չգիտեր, բայց այնպես էր փոխմբռնում են քարտեզի վրա գրած գյուղարանքները ադրբեջանական բանը, որ իրար կես բառից հասկանում էին։ Ես չեմ հիշում որևէ մի դեպք, որ մի հարցի շուրջ վիճեի։ Եթե Մոսին ասում է, ջարդ դիրքերը շատ կորուսներ են տալիս, շատ վնաս են ասում, պետք է վերացնվել, համաձայնության էր գալիս եւ Ավոն, եւ Հարոյանը։ Կամ ընդհակառակը, եթե Ավոն ասում է, ամիրալարը Մուղանլուն Կրոպատկինը պետք չտա, դա մերն է միևնույն է, շատ մոտիկ է թեկուզ մեզանից, դա վաղ թե ուշ կվերցնեն։ Եթե այդ գյուղերը պետք է շտապույտ վերացնվի, ուրեմն չէին հակասում իրենք իրար։ Ես երկրորդ այդպիսի մարդ իր նմանը չեմ հանդիպել։ Եվ կարծում եմ դեռևս չեմ հանդիպի, որտեղ այդպիսի մարդիկ ծնվում են 1000 տարին մեկ։ Ես լսողի դերում եմ եղել, թե քու շտաբի պետ։ Իրենց այդ պլանների մշակման ժամանակ ամբողջ գիշեր նստում էին, պլաններ մշակում։ Կարծես թե իրենք հարսանիք էին գնում այդ պահերին, այնքան իրենց զուսպ էին պահում, իրենք բան էին անում։ Ես զարմանում եմ այդ մարդկանց կամքի վրա։ Մարտունի պաշտպանական շրջանի հրամանատարն էր լեգենդար մեր Մոնտեն։ Կարող եմ ասել, որ այդ մարդկանց գործողությունների եւ հատկանիշների համադրության շնորհիվ է, որ Մարտունի շրջանում մենք ունեցել ենք մշտապես հաջողություններ։ Մոնտեն որպես գաղափարական մարտիկի, որպես ազգի նվիրյալի, որպես կազմակերպչական մեծ ճիղ ունեցող անձնավորության։ Իրենք այդ երյակը իրար համար էին ստեղծված, կարծես թե Աստված բերեց, միացրեց իրար։ Իրար լավ հասկանում եւ համակերպում է։ Արդեն եկել էր ժամանակը ազատագրելու Ամիրանլար, Մուղանլու, Կուրապատկինո կրակակետերի վերածված գյուղերը։ Ամիրանլարի կրակակետը ամենամոտն էր Մարտունուն, ընդամենը 500 մետր։ Դա այդտեղով մենք եկել ենք, այստեղ ռազմետկա միջով էլ զորով իջել է, այդտեղ մայ ոչ պիտի կա, ոչ պիտի հարձակվենք, սուրտը ինչքան մոտորապես ոսկում մարդ չկա։ Հոկտեմբերի 2-ին Ամիրանլարի վրա հարձակման գնացին Մավոյի մարտիկները, իսկ Մուղանլուի վրա մեր ուժանի։ Դիման էր ղեկավարով մեր խումբը, իջել ենք մտել Մուղանլու գյուղ, հական գյուղ։ Մտել գյուղը գրավել, անցել հետ, հետո մտել ենք Կուրապատկինո։ Մեկ ժամ հետո միացան իրար գրահելու համար Կուրապատկինո։ Մոնտեն հոկտեմբերի 2-ը համարում էր Մարտունու հրետակոծություններին վերջ դնելու օր։ Այն երեք մեկ տանկ վերցուցինք, մեկ տանկ խփեցինք,
4 հատ տնտալ վերցրենք, 2 հատ 100 մմ-անոց եւ 2 հատ 76 մմ-անոց, 2 հատ զու 2 հագողտային զենքեր, 1 հատ ZPU հագողտային զենք, 682 մմ-անոց ականանետ, 1 հատ դեշեկա, 48 հատ AK-74, 2 հատ PKT, ուրիշ ինչ կրավեցինք, եւ նաեւ մորցած եմ, տեխնիկա կրավացինք. Թանգեր, մանավանդ թանգեր, ռազմավար։ Մոնտեն ամեն ինչ շատ ուրախանում էր, երբ թշնամուց ռազմավար էին վերցնում եւ հատկապես թանգեր։ Ուրախություն էր պատճառում։ Պաշտպանական շրջանի հրամանատարը Մոնտեն իհարկե։ Ու գիտեին, որ այնպես պիտի խոցեն, որ այն վերջնական շարքից դուրս չգար։ Հակառակորդ ասես զրացեղ դեպի առաջ էր ընթանում, հակառակորդը թանգեն խփել, բայց որտեղ է խփել, այնպես որպես ասում է շատ չվնասվի, որ մերնա գալիս է պիտի մեկ վերցնեմ։ Սկսած ասեք 92 թվականի սկզբից մեծած ռազմատեխնիկա համալրվեց եւ այն քանակությունը ինչքան որ կար, այդ քանակությունը ես բավարար էր, որպեսզի կարողանանք հակառակորդի ցանկացած ծավալուն հարձակման հետ մղենք ու նաեւ առաջարկենք։ Ես մի դրվագայ եղել, ասենք, ավոն տանկեր ուղարկել, որի ստվոլը փողա, փոկված էր, ուղարկել էր Ռենբակ, որ սարքեն։ Այդ ժամանակ դեր մերունք չէին տիրապետում այդ փողի փոխանակման նյուանսներին եւ այլն։ Գալիսով ու տեսնում ես, որ այդ տանկը հնարավոր չի վերակառնեն։ Նույն ժամանակ, ասենք, տանկ տեղափոխել չկային այդ էվակուացիոն տեխնիկաներ։ Տանկը իր խոդով մարդունս բերել հասել աստե։ Հիմա գալիս ասում ես, բայց ո՞նց գնամ առաս տանկ։ Պա տանկը վերել եմ, հա, այդ ո՞նց սուլու չի եղել, բա հիմա չի լինի։ Մենք մեր տրաֆիկ տանկերից, որ գախնի պահում էինք, իրադրությունս ելնելով, այդ պահելը, որ ասում եմ, ասենք, մի շաբաթ, մի օր, մի քա, մեկ անընդհատ մասնակցել եմ։ Գալիս եմ, ասում եմ, տանկը տվել եմ, այն որ ինձ է պահում էինք, այն տանկը նվիրել եմ, ու այդ պապեջիկ էր այդ տղուան, այդ եղբորս անում, ավոյին ասում է, եղբայրս մի հատ տանկ է նվիրել։ Տանկը, ադիկա ոնց, տանկը նվիրել, ես նորից է գալիս, նայում է, ուրիշ տղաների աղվարկում գալիս տնում են, էտի թուրքից արգրավա տանկ, ավրեն թուրքերեն անուն արգրած, հետո նայում են համարներ կա, իրա ուղարկած տանկի չի բռնում, բան։ Ավոն շատ դժվար էր այդ մտքի հետ համաձայնում եւ մի 15-20 օր հետո Սիրո Սարգսյանի մոտ Կիրովի վրա։ Այն ժամանակ հրամանատարներում դեսս գալիս փարծած, ասում են տանկ էս նվիրել, մարդիկը տանկ են նվիրել հաղթանակին, ինքը Պաբեզիկին հաղթանակ էր ասում։ Ռազմաճակատի այս հատվածը պաշտպանում են Բերթաշենցի տղաները։ Նրանցից մեկը հրամանատարին ասաց, որ լավ կլիներ, եթե մի տանկ էլ իրենց հատկացնեին։ Վերջինս իրեն հատուկ սրամտությամբ պատասխանեց. «Տանկ ուզեք, խնդրեմ, գնացեք ազերիններուց առեք»։ Բոլորը լիաթոք ծիծաղեցին։ Եվ անբացատրելի էր նրա զայրույթը, երբ կորցնում էին այդ հնարավորությունը։ Նույնիսկ մեկ փամփուշտ աննպատակ կրակել նարքելում էր, ուր մնաց թե հակատանկային արկը անտեղի պարպելը։ Ավոն անսահման էներգիա ուներ, առավոտից իր գնում խրամատներում, ցեխում կորած, կարկատած շորերով, բայց մեկ անգամ կատակի ձևով ասել եմ, ավո, իմ կաբինետում շատ շորեր կար, ավոյի ընկերներից բերած ես էի պահում, բայց ամում եմ մեկի տեղը ինքը գիտեր, ասում մի զույգ շոր ես ակնեմ, նոր տարի է, մի զույգ կոշիկ էլ քեզ համար բերեմ։ Չէ, աբո, ասում եմ, մենք չենք կայլում, կտանք զինվորներին։ Ինքը կարկատած շորերով կայլում էր, բայց չէր ուզում, որ զինվորը պատրված շորը ակնա։ Ինքը այդ ձևի մարդ էր։ Փամփուշտը կրակում էր, ասում է, չափեիր, հետո կրակեիր, ինչու արկը փչացրիր։ Ավոյի համար ավելի թանկ է զինամը թերքը, քան Սեդայի հետ 5 րոպե խոսալը Երևան։ Սեդայի հետ 5 րոպե հեռախոսով խոսես, սովորաբար ասես ինչ կա, ինչ չկա, ոնց ես, ասում ես, Սեդա, ֆագոտի սնարյադ կուղարկես։
այդպիսի մարդ է։ Լավ, շատ կփարեմ ինձ հետը, եթե ամ բոլոր գործերը հաջող անցնեն, քալի շապատներուն եւ արեն գուսամ գարենալ քալ քոնե երկու շապատը, քոնե երկու շապատ, բայց պետք է գործերը հաջողեն։ Գներես, նորենս եմ գներես։ Նոյեմբեր ամսից Մոնթայի շտաբը գտնվում էր բարդիներով եզերված այս տեղանքում։ Հալո, ով է խոսում։ Լավ, բան, ինչ որ հաղորդային մեկը դուզեր իմերը խոսի։ Ուր է, Ստեփանը գետի մեջ ես հիմա։ Լավ, ինչ կնես։ Հասկացա, ես գիտեմ ինչ պետք է ասեմ։ Մոնթայն մտածում էր ոչ միայն դիրքերի ամրապնդման, այլ նաև շրջանի ու ժողովրդի տնտեսական վիճակի մասին։ Մոտ 9 ամսվա մեջ շատ-շատ զոդվինք այդ ռումբակոծումներու պատճառով, պրակշչունը շատ-շատ անհանգիստ էր, տնտեսությունը ամբողջովին խանգարված էր, հուսամ, որ բոլորին վրա ազդե մեր հաղթանակը և մեր աշխատելու ցեղը, այսինքն գրվիլ, առաջ երթալ, խրամատավորվիլ, բահել, հագահարցագում ընդունիլ, անորալ չարտել ու վերջ։ Գրվին, առաջ երթան հետ ամեն մեգս է մեր քործը վերջացավ, ետ երթանք որ գամ մեր ասինչ ընգերը մահացավ, բերի երթանք իր թաղման և այլևս Հրետանու ու Գրադի հրթիռները հասանելի չէին մարտունու նրա գյուղերի շարավիղում, և կարգապահությունն ու պատասխանատվությունն էր կարևոր գործոնը հետագա հաջողությունների համար։ Լավ, ուրեմն ինձ մի ուզեր 5 լիտր, ասե ինչ է խնդիրը, լրի, ոտ բանը բացատրի ու վերջ։ Ավո, 5 լիտր է Ստեփանակերտ ավտոն, ինքը գնում ամնում դեռ, ես պիտի գնամ նորից վերադառնամ, ես պիտի 20 լիտրն եմ գնամ Ստեփանակերտ նորից։ Չէ, Ստեփանակերտները երկու սուտ խոսալ ընդհանրապես չեր սիրում, որ չեմ հասցրել, այդպիսի բան իրեն համար գոյություն չուներ։ Խայդարալություն, այլևս ամեն օր ժամը 8-ին պատրաստ, տրակտորը և սայլը պատրաստ, վիճաշը տնեք մեջ և հասցնեք, առավոտ 8-ին, կեսրը վերջ ժամը 1-ին, գիշերը ժամը 7-ին, ոչ թե ժամը 10-ը, ոչ թե ամեն օր նույն պատմություն, չիկա, աստիկա, անչիկա, մարդիկ բան և այդ, ուրեմն բոլորն ու պիտի հասկան ճաշային մեջ, որ ժամը 8-ին արդեն ամեն ինչը պատրաստ, ոչ թե պիտի գան ժամը 8-ին հասնի։ Ինքնակարգապահություն, սա էր առաջին բնորոշիչը Մոնթեի, ասպետին վայել պահվածքով, երեխայի նման միամիտ ու միևնույն ժամանակ խստապահանջ։ Երբեք զինվորների մեջ տարբերություն չէր դնում, նույնիսկ նյարդային ու ջղային իրավիճակներում վիրավորական արտահայտություններ չէր անում։ Շատ քեշ գործեր ա, ոտ։ Այդ ձեր վագոններ ասնարակի։ Նայր, ինչպես կփափի, որ երկու BMP-ները, երևեն տանգը, նայր։ Մոնթեն մեծ հարգանք էր վայելում ոչ միայն մարդուն։ Տարբեր մարդիկ, լրագրողներ, Արցախի խնդրով հետաքրքրվողներ, երբ գալիս էին Արցախ, անպայման գնում էին Ավոյի մոտ։ Նա հավաքական մի կերպ արեր հրամանատարի զինվորի մտավորականի, նրան մեկ անգամ տեսնողը չէր կարող չտպավորվել։ Many times during the war in Artsakh, go to that front line, I would meet the very famous commander Monty Melkonian, and on one of those visits, I saw amongst the soldiers there a young man who did not look at all Armenian. And I found he was Boxer Shader Siru Montey. Եթե ամիս 1-2 անգամ պիտի գնայինք Ավոյի մոտ, բոլոր ուղություններով ես հարասարակ գնում էի, հատկապես էր հյուրեր էին գալիս և հատկապես էր գալիս էր Լեդի Կոքսը իր թիմով, դա լորդեր են, դա Նոբելյան մրցանակագիր են, և այլ, գրողներ են, ժուռնալիստներ են։ Ես ավանդույթի առաջինը գնացել ենք Մարտունի Մոնտեի մոտ։ Մի հատ միտինգ ա եղել, հիշում եմ, որ բալկոնի ցեր խոսում Ավոն։ Երեք, և անցյալ ամիս, և անգի առաջը, ասեմ, մեկ սանտիմետր չենք տված։ Մեր սահմանները որտեղով անցնելու։ Ինչպես։ Վարավաղի սահմանները։ Նայնք դեր, նայնք, աշխատինք։ Մարդուին հիմա լրիվ ազատագրված, ա։ Ոչ, դեր շատ տարածքներ կան, որոնք իրենց սերքի մեջն են։ Շատ տարածքներ, շատ կորձնենք, այս շրջանի մեջ, բոլոր շրջանների մեջ։ Միևնույն արդեն հասկանք, որ մենք միայն գրավեցինք այն ինչը, որ արդեն այս շրջանին կպատկանենք։ Դեռ ուրիշ տարածություններ կան այս շրջանի մեջ, որ
ուր որ Դագվին իրենք իշխեն։ Ուրեմն Դագվին շատ-շատ կորցնի։ Դեկտեմբերի 5-ին գրավեցին Չելուի բարձունքը, Աղդամի դաշտում գտնվող Մարզիլի տեղամասին նայող բլուրների շարքը։ Նույն օրը Մարզիլիի տեղամասում հակառակորդը կուտակվում է հակահարձակման նպատակով։ Մոնտեն հրահանգում է տղաներին անցնել Մարտունի Աղդամ ասֆալտապատ ճանապարհն ու ետևի շրջապատել ադրբեջանցիների դիրքեր։ Առավոտ գանուխ, դեկտեմբեր 6-ի, 4 թանգով, 4 BMP 2-ով մտանք ցախ կոմով եւ մերզու ետևը մտանք։ Ճանապարհով, ասֆալտով։ Մտանք եւ խփեցինք, իրենց շրջապատման մեջ մտցուցինք։ Եվ սկսան փախիլ աստեղեն, ասֆերմայ դերն, որ իրենք ուզեին գազմգերվել իրենց հակահարձակում։ Հուշկու հարվածները թշնամուն անակնկալի են բերում։ Մեր թանգերը իրենց ետևեն կացին մինչև 3 կիլոմետր մերզլու մյուս կողմ, մինչև 3 կիլոմետր։ Մեր թիմացի քյուլը ասի մերզլի շատ մեծ քյուլմն է, որ Աղդամին դաղը գտնվի։ Աղդամը ուրեմն մերզլու ցախ թևի վրայով է նայիս հերու, ադիկա Աղդամը։ Ինչ որ է, մենք գիշխենք ասպարտունքներ ուրա և մեր կյուղերը հանտարդ են, ժողորդն ալաբահով։ Այս հարցազրույցը Մոնթեից Վարդգես Բաղարյանը վերցրել է 93-ի փետրվարին, Չելուի բարձունքով, այդ ժամանակ Մարտունին իրոք ապահով էր։ Այժմ բոլորը գիտեն, որ Մարտունի կարող ես հասնել երկու ճանապարով, իսկ այն ժամանակ զարմացել են, երբ Մոնթեն հարցրել էր, թե որ ճանապարով են եկել։ Նա լուրջ հետաքրքրվեց, թե որ ճանապարով են եկել Աղդամով, թե տեսնելով, որ մենք միանգամից չմբռնեցինք հումորը, ասաց, լավ, հիմա ես ձեզ այդ ճանապարհով կտանեմ։ Քիչ հետո մեր մեքենան իրոք շարժվում էր Մարտունի Ստեփանակերտ մայրուղով։ Մարտունին այլևս ամուր էր, տնտեսական վիճակն էլ բարվոք։ Մոնթեն համոզված էր, որ կարգապահությունն ու վստահությունը այլևս ավելի բարձր էր Մարտունին։ Անշուշտ էր շատ ունիկնելիք, մինչև որ մեր ժողովրդի իրավունքները գարնանք իսկապես ապահովել։ Մինչև որ բերի գարնանք ասել, որ հաղթած ենք, որ այլևս պայմաններ կան խաղաղության համար, շատ-շատ երկար է ճանապարհատոր համար, և պետք չէ մտածենք, որ մեր վերջին հաջողությունները վերջնական հաջողություններ են, պետք ուժեղ գրվենք դեր, պետք հուպ տանք, որ վերջնական լան։ Այսինքն բոլոր հայերը պետք իմանան, որ հիմա հուպ տալու ժամանակն է, հիմա ալավլի աշխատելու, ալավլի գրվելու ժամանակն է։ Ավոյի համար ընդհանրապես նշանակություն չի ունեցել։ Մի կտոր հող ազատագրենք Մարտունու տարածքում, Հադրութի, թե Քելբեջարում, միայն թե ազատագրել պատմական հողերը։ 1993 թվականի փետրվարի սկզբին սկսված էր Մարտակերտի բռնազավթված տարածքների ազատագրումը, և երբ իրավիճակը բարդացավ, Մարտունու գումարտակներից նույնպես օգնության գնացին։ Հիմնական մեր ավելի մարտունակուժերը իր հետ վերցրել, և այդ ուղղությամբ իմանալով ավելի ծանր մարդ էր ասպասում։ Մարտի 5-ին գնացել ենք, այդ գիշերը մնացել ենք Չլդրան գյուղում։ Մենք նորից տղաների հետ միասին ազատագրեցինք պատմական Հաթեր գյուղում։ Այս պարկերի վրա գրվածները վկայում են, որ Իսրայելից էր օգնություն ազերիներին։ Ճանապարհվել ենք հաջորդ օրը մարտի 6-ին Գետավան գյուղը, դպրոցը։ Գետավան քարվաճար ուղղության վրա զգալի էին հաջողությունները։ Այնուհետև մասնակցեցին Մարտակերտի արևելյան ճակատի Ջայնաթաղի լեռնագագաթների համարմախվող մարտերին, և մարտի 17-ին գրավեցին այդ բարձունքները։ Այնուհետև թշնամին հակահարձակման անցավ Մարտակերտի արևելքում և արևմուտքում, ինչպես նաև Լաչինի միջանցքից հյուսիս հարավ։ 93 թվականին արդեն պաշտպանության բանակը մարտունակ էր, շատ մարտունակ էր, ուժեղ էր, և մենք սկսեցինք քարվաճարի ազատագրման խնդիր, որտեղ քարվաճար արդեն լուրջ պրոբլեմ էր, ՍԵՊ-ի մեջ խրված, Հայաստանի և Ղարաբաղի մեջ։ Մենք 93 թվականին ձևավորեցինք դրամբոնում շտաբ պաշտպանության բանակի հրամանատարության կողմից, այսինքն այդ շտաբը կոորդինացնող շտաբ էր, ես նշանակվեցի այնտեղ հրամանատար ընդհանուր, որը պատասխանատու էր պաշտպանության հատվածին, առաջինից դեպի Մարտակերտ և դեպի քարվաճար։ Իսկ քարվաճարի ուղղության հրամանատարն էր Ավոն, մեր բոլորիս հայտնի Մոնթե Մելքոնյանը։ Քելբեջարի օպերացիան կենտրոնական ուղղությունը եղել է Ավոն, 120 հոգի Մարտունու ջոկատի տղերքն են եղել Ավոյի գլխավորությամբ, Հադրութի տղերքը մեկ էլ Մարտունն, ընդհանուր հրամանատարությունը եղել է Ավոյի
հրամանտարության ներքո։ Մոնթեի մարտիկները հակահարցակում մղելով Մարտակերտի արևելքում հաջողության հասան ու առաջացան դեպի Պուշկինյան կոչվող բլուրներին։ Եվ 7:30, ինչպես արձանագրել է այս տեսախցիկը, Պուշկինյանի համար մղվող ռազմագործողություն սկսված է։ Մինչ մարտի 25-ը տևեցին Մարտակերտի ազատագրման ռազմագործողությունները, ադրբեջանցիների հակահարցակումները շարունակվում են։ Մոնթեն թողնելով Նորիկ Դանելյանի մարտիկներին Պուշկինյանի հետագա գործողությունները, մարտի 26-ին առաջացավ Ջանյաթաղից 30 կիլոմետր արևմուտք և հարձակվեց Աղդաբան գյուղի վրա։ Եվ ճեղքելով պաշտպանության գիծը, նրանք առաջացան մի քանի կիլոմետր արևմուտք և հարձակում գործեցին Չարեքթարի վրա։ Մեկ այլ ստորաբաժանում մոտենում էր Աղդաբանից, իսկ մի երրորդ ուժել դիրքեր գրավեց Նարեշտար գյուղի մոտ։ Այսպիսով հայկական ինքնապաշտպանական ուժերը լրիվ պատրաստ էին մտնելու Քարվաճառ։ Կարևոր մի էջ էր բացվելու հայ ազատագրական պայքարի պատմության մեջ, որը Քարվաճառի ազատագրումն էր։ Երբ արդեն Մարտակերտի հարցը համարյա լուծված էր, առանց քաղաք Մարտակերտի, մենք գտնում ենք Մարտակերտի վերին վերևոկա լեռնաշղթա, մենք սկսեցինք Քարվաճառի ազատագրման խնդիրով։ Այս հարցը պատմական հարց է, Քարվաճառի հարցը։ Մեր ժողովրդի համար չափազանց կարևոր է վերջապես Աշխերչյանը վերամիացնել Հայաստանին։ Մարտի 27-ի դրությամբ հարձակվել ենք, որպեսզի առաջի գիծը անցնենք Չարեքթարի ոլորաններում, մեր տանկը հենց դուրս էր գալիս, ուղիղ նավոտկով իրենց հրետանին էր դրած, խփում է մեր տանկը, վառվում է և երեք հոգի մեջ զոհվում է։ Ավոն զինադադար է տալիս, 29-ի նորից հարձակվում է տարածվելով անտառների միջով, մեկ էլ տեխնիկան ասֆալտին, ստուգում եք ականազերծվում տարածքը, հետո առաջանցնում Չարեքթարը ազատագրում, մոտ ժամուկես երկու ժամ է կա, եվում։ Նրանից հետո կարող եմ ասել, ոնց քայլով մարշ, օրեկան 5-6 կիլոմետր առաջ ենք շարժվում։ Ով գնապատերը թե ինչ ենք այսօր և ուր ենք։ Պաշտ պայծառը թող է։ Այսինքն ուր ենք, 3 ինչ եղավ։ 3 տարի մտանք Չարեքթար։ Մոնթեի ու մարտիկների ոգևորվածությունը հաջող ռազմագործողություններից հետո այս դրվագներում ակնհայտ է։ Վերսկսված հարձակման արդյունքում ռազմավար էին վերցրել 2 զրահ մեքենա և 1 տանկ, Մոնթեի այնքան սիրելի նվերը հակառակորդից։ Այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ 3 գրվեցանք Չարեքթարի վրա, ջեղկեցինք իրենց շատ ուժեղքից, շատ ուժեղ մարդեր կացին 3։ Ամենայնդեպս կրծանք ջեղկել և 3-ալ մոտ 10 կիլոմետր առաջ եկանք։ Հիմա մեր նպատակը դեռ շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղդիներում վրա տաղակ առաջ կացած են, Ավդաբան, Նարեշտակ, Լաչինի շրջաննալ առաջ եկած են, ուրեմն հիմա կործը դեռ ընթացքի մեջ է և դեռ ճանապարհը շատ երկար է, շատ շատ։ Վերսկսելով հարձակումը մարտիկները գրավեցին 2 զրահ մեքենա և 1 տանկ, որի փողի վրա պատկերված ահա այս կիսալուսին ու հաստատ շուտով կջնջվեն, և Քարվաճառը հայոց զինուժի ձեռքում կլինի։ Ձախի թևը Լաչինից, այդ տարածքից պիտի տարբեր զորամասեր միանայինք Քարվաճառի տարածքում, Վարդենիսի ուղությունից էլ Հայաստանից զորամասեր պիտի մտնեին հենց Քարվաճառ։ Լավ պատրաստվել էինք, արդեն այն զենք, որ պետք էր, արդեն ունեինք։ Քարվաճառ ուղությամբ, Գետավանի ուղությամբ ես էի հրետանին բանակարավարում, հիմնականում ղեկավարում էր ընդհանուր ճակատը Մոնթեր Մելքոնյանը։ Կիրաբադի խաչմերուկը, որը մեկը դեպի Քարվաճառ է տանում քաղաքը, մեկն էլ Յանշաղի, մեկ էլ Հայաստանի Վարդենիսի բանի այդ խաչուղը։ Եկանք, տունելը միացանք, ուտեղեցել հանել ու թուրքերին։ Քանի որ ժողովուրդի մեծ մասը մնացել է Քարվաճառի ուղությամբ, ավոն 2 օր զինադադար ենք տալիս։
Դար ապրիլի 1-ն է։ Կիրովաբադի եւ Քարվաճար տանող Խաչմերուկում հրամանատարները իմի են բերում հետագա առաջխաղացման գործողությունները։ Ավի լավ, չէ, ավի լավ է։ Չի փագենք համաձայնը մեկ պայմանով, որ հստակ ասվի այդ ժողովրդին, որ մենք գանգնածենք ժամկետ գուտանք իրենց, ասենք 24 ժամ, ժամ 12 ժամ գպավենք, 12 ժամ ունիք ելելու, ոտով ինչպես որ գուզեք գելեք, բայց այնքան ժամ, հետո մենք գմտնենք։ Ոնց ասիք բայց իվոս շատ է դրոշո մարտուղի Մոնտան չափից դուրս մարդասիրական մղումներ ուներ։ Քարվաճարում չէր ձեռնարկում ոչ մի ռազմական գործողություն, մինչև խաղաղ բնակչությունը դուրս չգար։ Նույնիսկ համաձայն էր, որ հակառակորդը դուրս բերեր զին տեխնիկան ու տանկերը։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Ջանուար չփագենք ինձ այդ։ Խնդիրը ինչ է։ Տանկ, BMP, Grad չենք ուզեր թողել։ Մոնտեն պնդում է, որ մի քանի զինտեխնիկա որպես ռազմավար ունենալու պատճառով չարժե խաղաղ բնակչությանը վնասել, բայց բնականաբար, եթե նրանք կրակեին, մեր մարտիկներն անշուշտ համապատասխան պատասխան պիտի տային, եւ այդպիսի մի դրվագ թունելում եղավ, երբ խաղաղ բնակիչներից վիրավորները տեղափոխվեցին մոտակա հոսպիտալ։ Առաջ հերթ հարցը անի որ շուտ վերջացնենք աս հարցը, շուտ վերջացնենք Քելբաճարի հարցը, նույնիսկ եթե թանգեր գուզեն տանի, ավի լավ է թանգ տանի եւ մենք շուտ վերջացնենք աս դեր։ Ասում աբո դիկատը դվերծրու դիկատն էր բարձրախոսին, ասում դիկատը դվերծրու բարձրած սարը, ասում ինչու աբո, ասում հայտարարիր որ խաղ բնակիչներին ձերք չենք տա, իսկ զինվորները զենքը ցած դնեն, անիմաստ է, դուք շրջապակման մեջ եք։ Եվ ես ադրբեջաների հայտարարություն եմ անում, տեսնում ժողովուրդը մեքենաներով գալիս անցնում է։ Նոր պոզիցիա։ Չի բան, նոր մավիգի պոզիցիա, ինգլիսը գրիտը ժողովուրդ, վոդո, իգնաշար չանսյան, աստղաչմերի գով, վոդո, էշո, սիո, կերտան, իգնաշար։ Իմա հասած ենք մինչև Կիրովաբադի ճանապարհը, պիտի նախընտրենք, որ խաղաղ բնակչությունը ապահով ձևով դուրս ելե աստեղ են և հետո առաջ երթանք, բայց կարծես թե իրենց զինվորականները թույլ չեն դար, ուրեմն թերևս նոր են կսկսենք։ Մեր նշիտելի դա, դալի ուղիցի պրոպոստիլի, ստակիմ ուսլովիմ, շտով է վայենի ни в коем случае с ними не смешались. Однако и военные ушли, в общем, понесли они большие потери. Ինչպես վկայում են հենց իրենք ադրբեջանցիները, օմոնականները թույլ չեն տվել հեռանալ։ Ավելին, նրանք սկսել են կրակել մեր դիրքերի վրա եւ հայ ազատամարտիկները ստիպված են եղել պատասխան կրակ բացել, որի հետևանքով դուժել են նաեւ խաղաղ բնակիչներ։ Մեկ օրոքես մնում ենք զինադադարի մեջ, արդեն որ ավտոմները չացել է, համարյա թե չկա, առաջ ենք անցնում։ Ապրիլի 3-ին Մոնտան բացատրում է գորշ գայլերի մասին։ Մինչ խաղաղ բնակչությանը անվնաս տեղափոխվելու հնարավորություն էր տրվել, Մարտունու մնացած փոքրաթիվ ուժերն ազատագրել էին ռազմավարական կարևոր բարձունքները՝ Կզլկայան, Խազազն ու Ղաջարը, իսկ Հադրութում նաև Գովշատլուն։ Ղաջարն ու Գովշատլուն ու Խազազը վերցրին։ Մոնտեի առաջին անգամն էր, որ Մարտունից դուրս է գալիս ուրիշ շրջանում խնդիր կատարելու։ Մարտունում խոսում են, որ Մոնտեին տարել են, որպեսզի Մարտունին հանձնեն։ Այսպեսի մի հարց եւս, դուք հիմա գտնվում եք այստեղ, Մարտունն ու պաշտպանությունը ապահով է առանց ձեզ։ Ոչ թե միայն ապահով է, այլ բան, կարողություններ ունին առաջ երթալու։ Ինձ համար շատ մեծ գնահատական է եղել եւ Ավոն ծիծաղելով ինձ ասաց. «Աբո, գիտես ինչ լուր կա Մարտունից»։ Ասում եմ, «Ո՞նց լուր կա»։ Մոսի Խազազը վերծրած է։ Ուրախության կարելի ասել չափսկա։ Ձեզ տղակը շատ մեծ գործ կատարած է։ Ասեմ, որ դա ապրիլի 1-ն է եղել։ Տղաները փոխանցում են, ինքը ավելի շատ ոգևորվեց մեր այս փոքրիկ հաղթանակներով, քան մեծ հաղթանակներով։ Մոտ Քելբաճարեն, մոտ 19 կիլոմետր հեռու։
եւս մեկ օր եւ քարվաճարը հայոցին ուժի ձեռքում կլինի։ Այդ սարերով ու ձորերով 3000 քառակուսի կիլոմետր լաբիրինթը, որ այդքան կարևորում էր Մոնտեն։ Անցնում եք Նադիրխանլի գյուղ կատ եւ այդտեղ մի դպրոցի որը պատահաման տղերքը նայեցին, ասեն, «Աբո, այստեղ զինանոց»։ Ամեն տեսակի զենքով լիքներ այդ շենքը։ Ավոն կարկադրեց, որ պարետը կանգնի այդտեղ, զենքը տեղափոխել Մարտունի, եւ ինչքան էլ տեխնիկա կա, մարտակերտցիները ասում են՝ «Տուժված ժողովուրդ են, սաղ թալանը պիտի մարտակերտը տանա»։ Եվ մեր տանկը այնտեղ խփել է առաջուրը։ Մի տանկ ենք վերցրել, մնացած BMP 1-2 սաղը Նորիկ Դանիելյանը, սաղ Ավոն տվել է իրեն։ Աշխարհի ոչ մի բանակում չես հանդիպի այսքան ռազմավարի մեջ թափված զինամթերքը հավաքող հրամանատարի, կամ թեկուզ և խաղաղ բնակչության նկատմամբ այդքան մարդասիրական մղումներ ունեցող հրամանատարի։ Այս կադրերը վկայում են, որ թշնամին հերթական անգամ ինքն էր ճողոպրել, թողնելով ծերերին ու կանանց։ Աբրիկ Հայրապետյանը ադրբեջաներեն ևս մեկ անգամ հայտարարում է, որ ձեզ տրվում է 12 ժամ անվտանգ դուրս գալու համար։ Տեսնում ենք մի ծերկին, սավանը հետի վրա կապած, դուրս է եկել, ամուսինից հիվանդ պառկած է, մանա ավոյին բացատրեցի, որ էսպես արեմ, դե ավոր են ադրբեջաներին չգիտե, բայց Թուրքիայի լեզուն լավ գիտե։ Այդ կինը կադրերում երևում է, որ իջնում է, որ համբյուրի, որ չսպանեմ բանանուկ, ձեռից բռնում եմ, բարձրացնում, չեմ թողում, ավոն ասաց, որ ձեր չտակ այդ կնոջը։ Biz sorum soruyoruz. Sen cevap edeceksin. Ha. Anladın nasıl? Ha. Anladın. Men karar çen gülüm. Depi Kelbecer kağıkı mıtneriz. Asın kesin Kelbecer'ı inç vicak ama. Այս ընթացքում Վարդենիսի ստորաբաժանումն անցել էր բարավիձյունապատ հատվածներով և մտել քարվաճար։ Ապրիլի 4-ին քաղաքն արդեն հայ ռազմիկների ձեռքում էր։ Արդեն գիտենք, որ գեներալ Խաչատուրովը ինքը եկած է Կելբաջար քաղաքում։ Այնտեղ իստիսու թուրքերեն ինչպես մեր ջերմուկը իրենց իստիսուն են նույն թարգմանությունը։ Ամենքը մի շիշ բացեցինք, ես էի, Մավոներ, Հայկներ, հրամանատարությունը։ Վերջապես նրանք քարվաճարը։ Կելբաջարը քարված է հայ շիշ։ Այդտեղ նկարահանողն էլ ավոյի վարորդն էր, կոմիտաս էր, ողորմած, ինքներ, մեկ կամերան ներքևեր խփում, մեկ վերև, դե չի օգտագործած, իստուսում խմեցինք, բրծենք, ասեց Աբու, ուղիղ մեկ ամիս է, վաղը կլինեք Մարտունիում, մարտի 5-ին եկել ենք, ապրիլի 5-ին եղել ենք, ճանապարհվել ենք Մարտունի, այդ Քարբաջարի ազատագրումը, բարձրախոսով խոսացինք, խաղ բնակիչները թողեցին գնացին, զինվորները փախել են։ Զինվորականներն ասում են, քանի դեռ հետևակի ոտքը չի մտել այդ տարածք, այնտեղևս ազատագրված չէ։ Քարվաճարն ազատագրված էր, Հայաստանի ու Արցախի ստորաբաժանումները կատարել են իրենց խնդիրը գերազանց։ Մոնտեն երեխայի հրճվանքով շրջում է ազատագրված քարվաճարում ու նկարահանում 4 բոլոր։ Սեդանն նույնպես միացել էր կիսելու Մոնտենի ուրախությունը։ Բարև ձեզ։ Շնորհավոր եմ։ Ինչ կա ճիգա։ Նրան փառքի դափիներ հարկավոր չէ։ Նա ուզում էր համոզվել, որ ավարտին էին հասցրել այդ դժվար ու պատասխանատու գործը։ Նրա այդ խոսող զինվորները կարծում են, թե լրագրողը կամ ֆիլմ է նկարահանում։
Ինչպե՞ս եք։ Հա՞։ Ավայ, շնորհակալ եմ։ Քարվաճարի ռազմագործողությունն ավարտված էր, բայց Մոնտեն դեռ չէր հավատում նրան։ Կյանքի երկրորդ ճանապարհը խլել էր իր 40 մարտիկների կյանքը։ Քարվաճարից հետո Մոնտեն առավել մեծ հեղինակություն էր վայելում, բայց երբեք չէր թերագնահատում հակառակորդին։ Միշտ զգոն էր ու չէր թուլացնում առաջ գնալու իր պլանները։ Մարտունեցիները մի անբացատրելի ուրախություն էին ապրում Մոնտեի շատ հազվադեպ ներկայությունից որևէ առիթի։ Քարվաճարից հետո դա հնարավոր էր, Մարտունին այլևս այն թույլողակը չէր, և բացի այդ, սեդան էլ առիթ էր մի փոքր դիրքերից հեռու գտնվելու։ Մարտագերտի մեջ, ինչպես որոշ հաղթանակներ գրնային միայն շատ ժամանակավորը լալ։ Շուշի, Լաչին վերջացավ, հետո Շահումյան, Մարտագերտ, Տանյա, ուրեմն թերբինդ մնանք, լուրջ մնանք և շարնագենք մեր քորձը մինչև որ իսկապես վերջնականապես լուծենք ասարսը, այն կամպա։ Բարեկամներ, Մոնտե Մելքոնյանի լեգենդար աղուի հետ մենք սովորաբար հանդիպում ենք ռազմաճակատում, իսկ այսօր նա մեր ստուդիայում է, մեր հյուրն է, և մեր զրույցը ավելի շատ կընթանա ոչ պատերազմական թեմայի շուրջը։ Ես գիտեմ, որ դու այսօր հանրահայտ մարդս և Ղարաբաղում, և մայր Հայաստանում, և Սփյուռքում, դու քեզ դրանից շոյված ես զգում, հավատացնում եմ քեզ, որ մարդիկ նույնիսկ երդվում են քո անունով։ Չեմ գիտի մարդիկ ինչ կնեն, և այն, և այն, շատ ընկերներ կան, լավ է, պետք է բոլորս ես կորձնենք, և այն, չեմ գիտի ինչ կան, այսինքն այդ… Մոնտեն այլևս լեգենդ էր։ Մուշկապատ գյուղից 10-րդ դասարանցի մի աղջիկ բանաստեղծություն էր գրել Մոնտեի մասին, Սպիտակ շենից մեկ ուրիշ է, մի պոեմ։ Եվ էր սեդան կարդացել էր այս ամենը Մոնտեին, նա ուշադիր լսելով ասել էր, ավելի լավ էր մի թխվածք պատրաստեին ինձ համար։ Ավոք հո անվան շուրջը լեգենդներ են հյուսվում և պատմում են պատմություններ, որոնք և հավանական են, և անհավանական են, երևի դու ինքդ էլ լսել ես դրանց մասին, որքանով են դրանք համապատասխանում ճշմարտությանը։ Շատերը իսկական հեկյատ են, ուրիշները թերևս իրականության վրա իրական հիմք կա, որոշ չա, և հետո գմեցնեն, ուրիշ բաներ կան, որ թերևս ճիշտ են, չեմ կգախունի, թե ինչ կխոսեն։ Կարևոր չի արի այդ զապահարել, այլ կարևոր անի, որ մեկը, որ կզապահարե, ինքը լավ կործնե, ինքը գիտակից լավ պատասխանատվություն գրե իր վրան, և ինքը ճիշտ կործնե։ Մոնտեի ազնվության մասին մի այլ պատկերացում ունեին մարդիկ ու զինվորները։ Երկու եշիկ կարով կա չէ, եշիկ եմ մետ եշիկ, կանայց գցել եմ մեջ, որ բերեմ մարդունի, հիմա եմ պոստում կար մետ հրել եմ, ասում աղթոն է, ասում դեղավոյի նաղթոն է, ասում աղթոն է, բա ոն գիտի, որ տանում ենք ասում աղթոն Վարված է։ Տանք մի կան տանք պեցի։ Շատ լավ, ես իրորի կորձ եմ ապրել, ենդը շատ լավ, մեկ տանք տանք պեցի։ Այո, նույնիսկ այստեղ ուշադրությունը ռազմաճակատն է, ժպիտով լքում է խնջույքի սեղանը, նույնիսկ սեդային չի ուզում տանել։ Միայն թե շուտ հասնի տեսնելու համար նոր խփված տանկը։ Նույնիսկ ճանապարհին հաշվում է նրանց ընդհանուր քանակը։ Դուրս է։ Աստանգով կպեցիք, հապա, բագոտով, չէ, թանգի վրա չէ, հետևար։ Հա, դե խպել ենք, ենք խպել ենք։ Արջերում նոր ռազմական գործողություններ էին սպասվում, պետք է առավել ամրացնել դիրքերը։ Նայած, որ Երևանում խորհրդակցության ժամանակ պաշտպանության նախարար Վազգեն Մանուկյանն ասել էր, որ պետք է դադարեցնել Կուբաթլիի ազատագրումը,
միևնույն է, ռազմագործությունները Աղդամի ազատագրման համար անխուսափելի էին։ Զարմանալի բան է, օրը ցերեկով արդու մոտ 3 ժամ խփեցին գրատ գաուբիսա։ Մուսին դաշտամին վերսկսեց իր գործողությունները, վերստին դրամբակոծելով հայկական բնակավայրերը։ Որ քարվաճառը արդեն ազատագրել էին, Ադրբեջանը ավելի ագրեսիվ էր, եւ այդ ժամանակում Ուկրաինան մեծ թվով օգնություններ ցուցաբերել։ Ստիպված նորից եմ կերպունում, պետք է Աղդամի կարագակետը լրացնենք։ Ես սկսեցինք Աղդամի օպերացիան։ Աղդամի ռազմագործողությունը հաջորդելու էր Ֆիզուլին, Ջաբրայիլի Ղուբաթլուն, Զանգելանն ու Հադրութի մի շարք երևարված գյուղերի ազատագրումը։ Հունիսի 12-ի վաղ առավոտյան Մոնթեն հասավ Աղդամի դաշտին նայող բարձունքներին ու շրջեց ճակատային դիրքերով։ Նրա մարտիկները պիտի գրոհեին եւ վերացնեին Մերզիլուի տարածքի կրակակետերը, որն էլ հետագայում հենակետեր դառնալու, որպիսի գրոհեին Աղդամը։ 0045 Սկսում եմ։ Ուրեմն քեզ ժամից սկսում են։ Քեզ ժամ, իսկ որտեղ ուրացիս։ Մոտդ քարտեզ դա։ Այո։ 587-ի վրա։ Ինչ կդրոցայդ։ Ինչ 7 3 Հրանոցներն ու տանկերը խախտեցին լուսաբացի լրությունը։ Առավոտ ժամը 6-ի ավոն հրամայեց, որ զորք առաջ ենթահրամանատարներն անցան ամեն մեկն իր համապատասխան ուղությունով՝ Յուսուֆ Ջանլի, Կյամաթլու և Մերզիլու։ Իսկ մյուս ուղությունում Ասկերանի պաշտպանական շրջանի զորամիավորումներն էին գործելու։ Մոտ 1 ժամ լսվում է Մոնթեի հրահանգները, հետո նա անցնում է Չեյլի 08 հրամանատարական դիրք։ Մնամ։ Սիկեն նոր դուզեք մետ նել անդեղ։ Իսկ ավելի աչ, ինչ պիրեց։ Ավելի աչ հալա կաղնացը։ Լավ, մերոք դատվինգ աշխատինք, որ դատվինգ աշխատին։ Կշորնագեն աշխատելու, եթե հաջողիս շատ խնդրեմ, դիչնեք, դիչնեք և աչ տեկրիք, մեկ մաս տնեք անդեպահելու, մեկ մասով աչ տեկրեցեք, մեկ արդեն այն դեղենք, իրենք ոչ տեխնիկա ունին, ուր որ նայք, մերոք խպած են ես տեխնիկաներին, ոչ բան, մի քիչ մի հետևակ գորգոսված են հաղոյակիների մեջ, եթե մտնեք այն իշեք և աչ տեկրեցեք։ Այդ օրը խփեցինք 5 հատ տանկ, Մերզիլու գյուղ ազատագրեցինք, այնտեղ մի քանի գյուղեր մտանք Նովրուզլու, հետո ժամը 11:30-ին մենք բարձրանում ենք Ավոյի մոտ, Ավոյի հետ ուղի խորհրդակցություն։ Հաջողությամբ իրականացվեց նախատեսված պլանը, և ինչպես որ ծրագրված էր, նրանք պետք է իջնային Մերզիլուի խաչմերուկ։ Այնտեղից պիտի ծավալվեին հետագա գործողությունները։ Ենթահրամանատարներից մեկը հեռակապով հաղորդել էր, որ անցել էր Մերզիլուի իր նախատեսված ճանապարհը և ռազմավար վերցրել մեկ տանկ և մեկ բեռնատար զինամթերքով։ Ենթահրամանատարներից մեկ ուրիշը խնդրում է մեքենան, որպիսի գնա այնտեղ։ Մոնթեն առարկում է, հետո տեղի է տալիս, ասելով, որ ինքն էլ է գալիս։ Ավոն մեստ Մոսեին թողումա այդ զրոյի բարձունքում, ինքը իշնում, որ այդ Մերզիլու տենա ծիշանդը կատարվել։ Վարորդ Կոմիտասը 5 ուղևորներով դուրս է գալիս դեպի Մերզիլուի ճանապարհը։ Մոտավորապես ժամը 14:00-ի սահմաններում մեքենան շարժվում է այդ ուղությամբ, և հանկարծ ճանապարհին նկատում են մի հետևակի մարտական մեքենա։ Ավոյին դա կասկածելի է թվում, քանի որ իրենք չունեին նման ռազմամեքենա։ Առաջին վարկյաններին երկուստեք իրար հյուրայինների տեղ են դնում, ու սկսվում է փոխհրաձգությունը։ Նամական մեքենան ևս կրակահերթ է արձակում։ Երբ լրություն է տիրում, խշում է միայն Մոնթեի ռադիոկապը։ Օգնություն է պետք։ Օգնությունը հասնում է, բայց Մոնթեն։ Էրնի գորե, Էրնի։ Էրնի գեգոր։ Երկու ժամից հետո Ջիվանյան Հովիկը կապվում է, որ Մոսի ավոն զոհվել է։ Սափողը ձերս ընկավ, նարում եք Մարդունի, որպեսի մոնտ
թեյի կողքին եկանային ժողովուրդն էր հուսահատված այդ պահին եւ ես մի տեսակ խոճապի եմ մատնված այդ պահին եթե ավոն չկա ոնց պիտի անեմ սա վերջին գործողությունը պիտի լիներ մոթեյի նա սելային խոստացել էր կարվաճառից հետո մեկ ամսով գալ Երևան այնուհետև տեղափոխվել այլ շրջան այդ հաղթանակները ինչ որ եղած են դառնան վերջնական հաղթանակներ եթե դու ինձ ասեի որ ինքը մեզ փակեց ինքը ասաները բանբանեց հիմա դու որ մեզ հիմոքին ուրախելա պիտի պաշտպանի կա ծահաները եւ ավելին դու գնան կալիմաներ պետք է ձեր ձեկի դա կրնեք ձեր մեջ լավ ուժերը որոնք գնան ձեզի առաջնորդել եւ բահել ասաները Նա հավերժացավ հայրենի հողում 36 հեչը բոլորած։ Երկրագնդի վրա բազում ճանապարհներ ու փորձություններ անցնելով նա տուն էր եկել, որ իր սրբասան մասունքով ավելի արժևոր էր այս փոքր հողակտորը։ Բավականին դժվար պահ էր, երբ ամանատարը չկա, իսկ ունտից առավել հայրենասերն ներված լինելը անհնարինը։ Որոնք խոսքերը ավելորդ կլինեն, ուղղակի մենք ունտեի մարտական ընկերները պիտի կարողանան ունտեի թողած գործը ավարտել։ Վերջին 1-2 ասվան ընթացքում ընդհանրապես քարտեզի վրա ինքը աշխատում է ձեռքի ափով եւ ոչ թե մատիտը ափով է տարածությունները չափում։ Մի անգամ հարցրի Մոնթեին, ասում Մոնթե երբ այս գրիվ ու ես պատերազմը երբ կբրծնի։ Երբ ասես Պարսկաստանի հետ եթե ուղի սահման ունենանք, այն վաղ ես գրիվը բրծնելու եմ։ Դա ամենը հանդիսավորություն կլինի եւ կմնա, եթե Մոնթեի դիսար ծոած գործը չավարտենք։ Ու 45-ին օրը վերցրին քաղաքդամը, հետո շարժվեցին դեպի Երևան, գնացին մեր հիշատակի տուն, պատրեցին քաղաքը, նույնպես հետ եկան։ Մոնթեի 40 օրվա միջոցառմանը ես Աղդամի միջով եմ առաջին անցել, մյուս օրը մասնակցել հետ վերադարձել։ Նա գիտեր, որ սահմանները վերագծվելու էին, եւ դա երազանք չէր լոկ։ Իզուր չէր ասել մի թղթակցի, որը հարցրել էր, թե այս կռվից հետո ինչ պիտի անի, եւ նա պատասխանել էր, որ մեկ այլ պատերազմի պիտի մասնակցի։ Դա նախ Իջևանն էր, հետո Ջավախքը, հետո անպայման Արևմտյան Հայաստանը։ Ու հավատացեք, մեր մոտքին կա մեծ զորավարներ, նժդեհներ, չվարեան, չվախենան այդ բառից, ոթե իսկապես զորավարներ, զորավարի բոլոր գիտելիքներով համարձակությամբ ու ոգով եւ մեծ գաղափարականներ։ Ավաճանալո, դերոսանման, Արցախի զորավար մոտենք քոնյան։ Ավաճանալո, դերոսանման, Արցախի Նրա միակ ունեցվածքը իր անբաժանելի ինքնաձիգն էր։ Այն հատուկ միջոցառումների ժամանակ միայն կծվում էր Մոնթեյ Մալքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի լավագույն սաներին։ Մոնթեն հայոց բանակի կաղապարական թևի ներկայացուցիչն էր։ Առայժմ պետք է որ երեխաները տիրապետեն զենքին։ Այն հրաշալի խառնուրդը, որը վաղը մեզ դարձնելու է աշխարհի ամենազոր բանակից մեկը։ Այսօր Մոնթեի անունն ու գաղափարները կրող եւ նրան նվիրվածությամբ երիտասարդներ շատ կան, ովքեր ինչպես Մոնթեն էր սիրում ասել, գործով են ապացուցում դա։ Եվ Ապրիլյան Քարոյան դրա պատասխանն էր։
Մարտունի երկրորդի պոստերը։ Սերժանտ, նա Տերևանից է, սերժանտան դեր։ Թե կոմանդիր չեն ասում, մեր 60-70-50 տարեկան մարդիկ ճայլ երեխա ծղավոր, համ դուխավոր ման։ Մարտունու պաշտպանական շրջանն այն տարածքն է, որտեղ թշնամու ոտքը չի մտել։ Այն 44 կիլոմետր տարածքը, որ վերահսկվում էր Մարտունու պաշտպանական շրջանի կողմից, ավելի թողած ժառանգություն էր։ Միջայլոց ասեմ, միակ շրջանը, որ պետք է լինի մի քիչ ենք առաջ գնալու, որպես իմանա։ Երեխեքը դպրոց են մեկնում, միանգամից իրանք տենց էլ էլ չեն կարող դիրքերի վրա խփել։ Միանգամից խփել է դպրոց երեխի ծո վրա է խփել։ Այո, Հայաստանի Հանրապետության ազգային և Արցախի հերոս Մոնթե Մելքոնյանի թողած ավանդույթները շարունակում է այսօրվա սերունդը։ Ոչ թե խոսքով հարկեն, այլ աշխատելով, ոչ թե երթումն են իմանով կամ ոևի ուրիշային առնով, այլ chords ընեն, նորմալ chords ընեն ասպայքարի մեջ։ Այո, կարծես շատ են խոսում, չեն մուրանում, անվանումները կամ տարբեր, այսպես ասած, հիմնարկների եւ այլ, բայց դա քիչ է, մենակ հիշել չի ստացվի, պիտի գործով հիշես։ Ամեն մեկը թերմը պետք է կատարե, ինչ որ գնա պետք է ընե, մանավանդ պետք ունենք զինվորները, որպեսի խրամատի մեջ կանգնեն, գիշեր ցերեք, որպեսի աս հողը պահեն, գոչ գնե, ոչ միայն տղամարդկանց, նաև աղջիկներում, ով որ գնա թեր ունենա, որպեսի հաղթենք, օրմ առաջ հաղթենք, որպեսի օրմ առաջ խաղաղություն լա, և օրմ առաջ կարնանք վերականգնեցնել աս երկիրը։ Ինչքան գամաց աշխատենք, այնքան երկար բիլա, այնքան դժվար բիլա, այնքան զոհեր բիլանք, խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով, անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի։